Աղասի Հակոբյանյան, Սիսիանի քաղաքապետի առաջադրված տեխնացու եւ Սիսիանի գործող քաղաքապետ։ Ես տեղեկացնեմ, որ մենք հրավիրել ենք նաեւ մյուս տեխնացուներին քաղաքապետի պաշտոնի համար՝ Կամոն Մանուչարյանին եւ Արթուր Սարգսյանին, ցավոք նրանք այսօր չկարողացան ներկա գտնվել մեր այսօրվա քննարկմանը։ Եվ այսօրվա մեր քննարկմանը ներկա է նաեւ ավականու տեխնացուներ՝ Արման Գրիգորյանը, Սիսիանի ավականու անդամ եւ հոկտեմբերի 2-ի ընտրություններից Սիսիանի ավականու առաջադրված տեխնացու, Արա Զաքարյանը, Սիսիանի ավականու տեխնացու եւ Լուսինե Հարությունյանը, նույնպես Սիսիանի ավականու տեխնացու։ Ես շնորհակալ եմ բոլոր բանավորներին, ովքեր որ հաստատել են իրենց մասնակցությունը եւ այսօր ներկա են գտնվում մեր քննարկմանը։ Այսպիսով անցնելով մեր քննարկման բուն թեմային, ինչպես գիտենք, հոկտեմբերի 2-ին սպասվում են ընտրություններ Սիսիան քաղաքում, եւ ես առաջին խոսքը ցանկանում եմ դրամատիրել Գրիգորյան ձեզ եւ կխնդրեի ներկայացնել ձեր նախընտրական ծրագրովը, այսինքն այն հիմնական կետերը, որոնք որ դուք կարևորում եք համայնքի համար, որ խնդիրներն են, որ առաջնային են ըստ ձեզ Սիսիան քաղաքի համար, եւ եթե դուք անցնեք այս Այդ շենքի վերջնական լուծման խնդրով պետք է անհապաղ պատի զբաղվել։ Ճամփորդների վերանորոգման հետ կապված լուրջ խնդիրներ ունենք։ Շրջել եք Սիսիանում և տեսել եք, որ բավականին անմխիթար վիճակում գտնվող ճանապարհներ ունենք։ Դեպքեր կան, որ մարդիկ ընկնում են մի քանի, օրինակ մի ամիս առաջ ինքին ընկել էր, երբ թերի խնդրակը կարելի էր հատել, մեկ օգուտքն մի քանի առաջ կոտրել, այսպիսի խնդիրներ ունենք, որոնք պետք է անհապաղ, որոշ ճանապարհների վրա վերանորոգման խնդիրներ անհապաղ պետք է լուծվեն հրատապի ծրագիր և հետամուտ լինել, որպեսզի հրատապի ծրագրով ֆինանսավորվեն և անհապաղ վերանորոգվեն։ Գոնե տարեկան մեկ ճանապարհ Սիսիանին պետք է վերանորոգվի։ Խաղահրապարակների խնդիրը նաև մեր երեխաները հաճախ Երևան են գնում Լունապարկ գնալու կարուսել նստելու համար։ Հասկանեք, ո՞ր է պատճառը։ Մենք պետք է կարուսելներ ունենք այստեղ, եւ գոնե նորմալ խաղահրապարակներ, որպեսզի նրանք կարողանան մարզվել։ Այստեղ նաեւ առողջական խնդիրներ կան, զբաղվածության խնդիրներ կան երեխաների, որ փողոցում չխաղան, եւ այլն։ Ճարտարապետության հետ կապված լուրջ խնդիրներ կան։ Ես ավական ուստի ժամանակ միշտ ասում եմ, որ բակային հատվածներից պետք է ախտոտնակների համար դետալներ չհատկացնենք, որովհետև գազոններ պետք է պահպանեն որպես գազոններ։ Էկոլոգիայի խնդիրը եւ այլն։ Մեքենա միջև բակից դուրս գալը մի քանի րոպե միացնում է շարժիչը, հետո է շարժվում, որտեղով լիքը երեխաները վազվում, եւ երկու տարի առաջ ես ականատեսեղա, որ վարորդը հետ վարելիս երեխային մի կերպ հետ քաշեցինք։ Բակային հատվածներ միանշանակ չպետք է լինեն ավտոտնակներ։ Դուրս մի հետ կապված ծրագրեր ունենք, էներգախնայողության հետ կապված ծրագրերն են, շատ ուրախ եմ, որ անցած տարվա ընթացքում Սիսիանում հնարավոր եղավ էներգախնայողական ծրագրից մեկով ապահովել մանկապարտեզներից մեկին, դա լուրջ առաջընթաց է մեզ համար, սա առաջին քայլն է, դա պետք է լինի շարունակական։ Այդտեղ եւ ապահովում ենք երեխաների խմբասենյակների նորմալ ջերմաստիճանը, եւ կարողանում ենք խնայել գումար, որովհետեւ մեր բյուջեն գիտենք, որ բոլորս էլ անկան են շորացի, եւ պետք է ամեն մի գումար կարողանանք խնայել։ Սոցիալական աջակցության ծրագրեր ունենք մենք։ Երեք հանդիպեցի բնակիչներին, այս քարոզարշավի շրջանակներում ես ամեն օր ունեմ տարբեր բնակավայրերում հանդիպում եմ ողոստենի մարդկանց հետ։ Մարդիկ կարողակի ծայրահեղ վատ վիճակում են, և աղանդավորները կարող են օգտվել դրանից, նրանց կերակրելով մի քանի ժամով, չգիտեմ, տաք ճաշտալով, և այն հարցնում, որ դրանց սուցակը պետք է ունենար, և դա պետք է կազմակերպի թիմը, որպեսզի մենք նաև այդ հոգեբորսության երևույթին դեմ գնանք։ Շատ խնդիրներ կան աղբահանության հետ կապված, մենք այսօր բոլորս գիտենք, որ սա գլոբալ հարց է, մենք ուր ենք ծանոթանում մեր աղբահ պատմական հուշարձանի դամարանադաշտի վրա։ Ես կարծում եմ, որ Սիսիանին անհրաժեշտ է նաև աղբի վերամշակման փոքրիկ կետ ստեղծել, որը և տեսակավորման հետ կապված խնդիրները կլուծի, և մի քիչ
կկրճատի ախտի քանակությունը, իհարկե սա ամբողջ ուղղված ծրագիր է, մենք առաջին կազմում հողովտակից պետք հարթակենք այդ գումարները և դրեք հենց մեր թիմակիցների զանգեցին և ասացին, որ այդ գումարների խնդիրը կարծես թե լուծվում է։ Միջազգային կազմակերպությունների հետ համագործակցություն լուրջ ծրագրեր ունենք։ Տեսեք, ընդրաշավի ժամանակ, միջև ընդրաշավը կազմակերպեցինք առաջին անգամ ուղղակի փորձարարական ֆոնդը հայտարարեցինք, որով ես կարողացա վճարել իմ գլավի գումարը 500,000 դրամը, և բարերարներից մեկը հենց տեղում ինձ առաջարկեց ինչ անել, խաղահրապարակներ, տարեկան մեկ խաղահրապարակի համար կազմակերպել նման ֆոնդը հայտարարեցինք, և պատրաստ եմ բարերարները հայրը, տեսքը հայրը տարբեր պատրաստ եմ ֆինանսավորել և այդ հարցը մենք կարող ենք լուծել։ Այսինքն պետք է գնանք համագործակցության նոր եզրեր, որպեսզի կարողանանք այս տխուր վիճակից Սիսիան հանել։ Ճիշտն ասած, շատ աշխատանքներ ապրել են, բայց որտեղ շատ փող, այնտեղ շատ խնդիրների լուծում։ Հնարավորինս պետք է շատ փող կարողանանք Սիսիան բերել և խնդիրները լուծել։ Համբոնների ընթացքում Խանջյան 5 և Որոտան շենքերից մեկում, ուրեմն կոյուղաճրերը արդեն նկուղային հարկերից բարձրանում են բնակիչների տներ։ Սա անթույլատրել է և համաճարակից գույնցիքում կազմում է։ Պետք է կանխել այս ամեն ինչը և փորձել։ Ուղղակի ես չեմ կարողացել մտնել շքամու, պատկերացրեք ինչ հոտեր կա ես։ Եվ մարդիկ ասում են, մենք պարզապես ընդդրությամբ չենք գնալու, որովհետև մեր խնդիրը չեն լուծում։ Տարիներ շարունակ դիմում ենք։ Պատճառներից մեկը նաև այն է, որ համակարգված, համագործակցված աշխատանքներ պետք է տարվեն ջրմուղի հետ, որ ջրմուղը իմանա իր պարտավորությունը որն է։ Պետք է կարողանալ հանունի գաղափարի շուրջ համախմբել, այ հենց այստեղից կսկսենք։ Մեր հաղթանակի դեպքում մեր թիմը այդտեղից է սկսելու համագործակցված աշխատանքի գործընթացի սկիզբ, ջրմուղի էլեկտրացիանցի մյուս հիմնար ձեռնարկությունների, որպեսզի բոլորը համախմբեն հանուն Սիսիանի գաղափարի շուրջ, ապրում պահել շրջապատը և խնդիրներին ընդունեն, ոչ թե խնդիրները թող զբաղվի քաղաքապետարանը կամ քաղաքապետը, դա իր խնդիրն է, այլ սիսիանցիներից խնդիրն է, բոլորից խնդիրն է, համատեղ ճանկերով պետք է բոլոր խնդիրները լուծել։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարզապես մեկ հավելում հարցի հետ կապված, դուք նշեցիք, որ հա արդեն քարոզարշավի շրջանակում հանդիպում եք քաղաքացիների հետ, հիմնականում ձեր հանդիպումների ժամանակ քաղաքացիները ինչ են ուզում, հա նրանց ցանկությունները ինչպես արտահայտում, ինչ են ուզում, որ փոխվի իրենց կյանքում, իրենց քաղաքում, հա, որ խնդիրների վրա են հենց իրենք քաղաքացիները շեշտում։ Նրանք հիմնականում այն փողոցներում թաղմասերին, որտեղ որ ես եղել եմ, գտնում են, որ իրանք իզոլացված են իշխանությունից, մեկուսացված են։ Այդ խնդիրը պետք է լուծվի։ Անտեսված են այսինքն։ Օրացված, չեզոքացված, կտրված, խզված։ Եվ նրանց ցավոսրտի, ինչպես որ իրենք են ասում, հիշում են ընտրությունից ընտրություններ։ Այդ խնդիրը կա, որ պետք է լուծեն ամեն դեպքում։ Իշխանությունը պետք է միշտ ընդառաջ գնա ժողովրդին, գնա փակեր, հանդիպի նրանց, ոչ թե դա պետք է լինի նախընտրական քարոզարշավի շրջանակում միայն, այլ պետք է լինի պարբերական և կարծում եմ այդպես նաև որոշ խնդիրներ հնարավոր կլինի վերհաներ հենց տեղում։ Որովհետև իշխանությունը, քաղաքապետարանը նստած կամ միայն աշխատակիցները չեն կարող ամեն ինչ նկատել։ Պետք է անգամ ջերմ լինի հարաբերությունները բնակցության հետ, որպեսզի իրենք էլ անկեղծորեն թվարկեն իրենց խնդիրները, իշխանությունը բացատրի, որ այս խնդիրները, այս պատճառներով կլուծվեն այս տարիների ընթացքում, բայց կլուծվեն։ Մարդկանց հավատը պետք է իրականել, ահա որ է, մարդկանց հավատը ուղղակի կորել է, այդ խնդիրը սրանում է, հավատի վերականգնում։ Ես ասել եմ և դարձյալ եմ գրվում, մեր թիմի համար հաղթանակից հետո շատ ավելի դժվար է լինելու աշխատել, որպեսզի հավատը մարդկանց վերականգնենք, քան թե հիմա։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար։ Ես խոսքի փոխանցում եմ պարոն Հակոբյանյան ձեզ, ինչպես տեսակ Իգին Գրիգորյանը ներկայացրեց մի շարք խնդիրներ, որոնք առկան են, և ձեր պաշտոնավարման տարիներին վստահ եմ, որ այդ խնդիրների մասին դուք տեղյակ եք, ինքներդ գիտեք, և նորից առաջադրվել եք քաղաքապետի թեկնածու, այն ինչպես եք պատկերացնում այս խնդիրների լուծման ուղղությամբ, ինչ կրճնդոտներ եք հանդիպել այս տարիներին և ինչպես եք պատկերացնում դրանց ուղղությունը առաջիկայում, եթե դուք նորից դրվեք քաղաքապետ։ Լավ, շնորհակալություն ուզում այդ նման լուրջ միջոցառում կազմակերպելու համար, այս արդյունքը օգտագործենք նաև, ինչու՞ չէ, մեր անկեղծ
մտորդում նաև, ասենք մեր հիմնական պրոբլեմների մասին։ Կարծեք թե մեր հակառակորդ Սերգեյ Գրիգորյանի այս թվականները, ես կարծեք թե ուղղակի վերցնում եմ իմ վրա, բայց դա այդպես չէ, որտեղ մենք բոլորս էլ մտահոգ ենք մեր Սիսիանի վաղվաղ ասուլարով, ով կարծես որ Սիսիանում կամ Սիսիանի նման քաղաքում նման պրոբլեմներ չկա։ Կա եղել է եւ պետք է շահագրգան լինելու է։ Դա այդ ամբողջը կապված է նաև ոչ միայն ֆինանսներից, կազմակերպված է, պարգևված է նաև լուրջ մենեջմենտ, մենեջեր ունենալու կամ հանրակապետ ունենալու փաստի հետ։ Իմ աշխատանքային տարիների ընթացքում, եթե նման հարցեր լինեն, ես կարող եմ ասել, թե ինչ ենք ստացել եւ ինչ ենք ասում մենք ունենք։ Թվարկվեց մի քանի ընտրություններ, իրականում որպես քաղաքապետ ոսկով իմ համար իմ նաև ընտրական այս ընթացքում համառաջի հարց ես համարում եմ իրականում նաև 6-րդ շենքի, Քրիստոսի շենքի վերջին վիճակը։ Մենք համատեղ դարձ ընդունելի մենք վերաբերականի բոլոր անդամների հետ այդ հարցը բազմից բարձացել ենք։ Քաղաքապետարանը իրեն սուր միջոցներով նաև հրավերել է մասնագետներ, ծեսի ծառայության հիմնավորել է այդ դեթարային շենքի կարգը, ոչ-որ կարգինը, եւ դիմել են բոլոր ացիաները, մարզպետարան, կառավարություն, վարչապետ, ազգային նախարարության, նաեւ ինչ-որ մտեղ հակառակորդ սրբերը կարելի է հանդիպել ժամանակ հարցը բարձրացել, նաեւ շեշտադրված այս ուղղությամբ եկել են բազմաթիվ բազմապեսի հանձնաժողովներ, հանձնաժողովանդամներ, իրավիճակ գնահատել են, քննարկումներ են անցկացվել, բայց դեռ այս արժևորությամբ հարցը դեռ չի շարժվել։ Դա պարզված է ֆինանսական լուրջ միջոցների հետ, որ ընդհանրապես 1 միլիոն դոլարից անցնում է։ Առաջարկներ եղավ, որ դեռ շենքը ավարտել, առաջարկություն եղավ բարձր ժողովրդին։ Առաջարկություն եղավ ես ժողովրդին ասել եմ, որ օր առաջ ժամ առաջ բաց դուրս գան այդ կացարանից, որտեղ ծառայության կտանգավոր է։ Եվ կարծեք դաստված մեր կողմից այս օգնության չի կանգնում։ Ինչ վերաբերում է որոշ հարցերը, որ բացասվեց, դա մտահոգ չէ իրական նաև իսկ հարաբերակների։ Այստեղ նստած են փորձող ավականներ, ավականներից երկու հոգի, այդ հարցը բազմից բացասվել է ավականներով, թե միգուցե որոշում չի կայացվել, բայց հարցը մեր համար ամենօրյա քննարկման հարցերը, մենք ունենք ազատ հրապարակներ, հավերապարակներ, մասնավորված են։ Մարդիկ, նախքան մեր գարաժին կառավարում սկսելը, նախքան իմ քաղաքապետ ընտրվելը, այդ նշված հավերապարակները արդեն սնկի նման աճել են ավտոտնակները։ Այդպես էլ սրբերը ոչ։ Այս պայմանության գայթ հաղամասում առաջին շենքի դիմացուն ենք նորմալ հրապարակ, որ կարելի է վերանորոգել եւ կառավարել, 4-րդ շենքի դիմացուն ենք, Ադամյան փողոցում ունենք, այո, կան ռուսական աշխատողներ են, կան որպես ավտոտնակներ են բաժանվել, բայց այս պայմանության հաղորդակներ ունենք, ուղղակի պետք է որ կարողանանք կադրադրման հետացին, ուղղակի ես ուզում եմ նաեւ դուք համոզվացնել եք, որ իմ կառավարման ժամանակ ոչ թե հաղորդակի ուզում մաս անգամ մենք չենք հատկացրել այն նպատակների համար։ Կան մեկ երկու պնդված հարաբերակներ կան, դա նաև մենք դիմել ենք, մեկը կահավորել ենք, դա մեկ երեք շենքերի ոդիշի միջոցով։ Եվ պետք է շարունակենք, այսօր քաղաքապետի, քաղաքապետարանի գործունեությունը կա լինելու միշտ պետք է լինի, որտեղ եթե մենք այսօր ասֆալտապատում ենք մեկ փողոց, 3-4 հեկտարը այդ փողոցն դարձան նորմալ կարիք ունի։ Ես ինչ եմ ստացել ու ինձ ժառանգություն ես հրաշքում ընդդեմ քաղաքապետ։ Դա ուզում եմ բարձրացնել, ստացել եմ մեկ քնիկ, մեկ հապատար մեքենա օգտագործված եւ վարձակալվող քաղաքապետարանի շենք, վաճառված կոմունալ տնտեսություն, վաճառված կոմունալ տնտեսության շենք, վաճառված տեխնիկա, փողոցներ, ամեն-ամեն։ Բայց այս ու տարի ընթացքում են կարողացել եմ, թե ուզում ես սուղ միջոցներով, համայնքային և տարբեր միջոցներով ձեզ բերել, բավականին տեխնիկան որոշում սպասարկում է քաղաքը աղբանության և սահմանափակման ոլորտում։ Այսօր մենք հարց բարձրացրեց, որ մենք ունենք նաև որոշ թերացումներ ճգնապարների բարեկարգման համար։ Ես ընդունում եմ, որ այդ սուղ առաջա
հաշվետվությունը, եթե կառավարման ժամանակ քաղաքապետ փողոց մեջ յուրաքանչյուր տարի գոնե մեկ փողոց հաստատապատվել, մենք այս վիճակում չենք կարելի։ Ես ուրեմն դուք հետ հայացեք եւ ասեք, տեսնուք տարիներ ինչ քան փողոցներ հաստատապատել եւ ձեր աշխատանքները շարունակվում են։ Երբ որ կառավարություն հարց է բարձրացնում, պահանջում են քաղաքի հրատապ ծրագրերի առաջնությունը, հրատապ ծրագրերի առաջնությունը, ես գրում եմ ընդամենը վթարային շենք 6-րդ, գրում եմ աստատապատում և գրում եմ պանկեի նորոգում։ Կառավարությունը քննարկելով այս հարցը, նայելով բյուջեի հնարավորությունները, նախընտրում են այն աշխատանքները, որոնք որ քիչ ֆինանսներ են պահանջում։ Եվ անդադար աստատապատումը կառավարության կողմից չի ընդունվել մեր առաջադրանքը։ Իսկ չկա մի քաղաք, չեմ հաշվում մի քանի խոշոր քաղաքներ, որ իրենց միջոցով կարողանան աստատապատման աշխատանքներ կատարել։ Եթե ես կարողանամ մեկ տարվա իմ բյուջե, որ 401 միլիոն դրամ է, որ մեջ մտնում աշխատավարձները, սպասարկումը, եթե ես դնեմ աստատապատման տակ, կարող եմ ընդհանրել մեկ փողոց աստատապատել և մի ամբողջ տարի չհարգործել, չվճարել աշխատավարձներ։ Այնպես որ քաղաքապետի դիտակ դարձնել միայն աստատապատում չկազմակերպել, որ դա ազնիվ չէ։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ, թե ինչքան փողոցներ ենք մենք աստատապատել այս 8 տարի ընթացքում։ 15-ից ավելի փողոցներ աստատապատել։ Բայց բյուջեի միջոցների հաշվում։ Ոչ, բյուջեն դա չի կարող։ Քանի որ նշեցիք, որ այո, չի կարող դա կատարել այսական բանկի միջոցով։ Այո, Հանրապետության նախագահի սիսիանացիության ժամանակ հարց ենք բարձրացել, խնդրել ենք Հանրապետության նախագահը ստացել էր, որպեսզի այդ աշխատանքը իրականացնի։ Եվ ասում բանկ այդ արդեն այսօրվա դրությամբ իրականություն է։ Եվ շարունակում է դա կատարվել, որի ընթացքում անցած տարի մենք ունեցանք 6,000-7,000 քառակուսի մետր ասֆալտապատում, նաև հարկ ու պատվի մեր համաերկրացի մեր շինարարների, որոնք նաև իրենց օգուտների հաշվին բարեկարգեցին մեր խնդրանքով, որը դա 1, 2, 3, 4, 5, մինչև 8 պատերի բակայի մասերը, որոնք գայի թաղամասի 10-րդ շենքի առջև, գայի թաղամասը մենք իրականացրեցի գրատարանի շրջանակներում, և այսպես շարունակական։ Եթե յուրաքանչյուր ղեկավար կամ յուրաքանչյուր համայնք նախկինում գործող համալրություն, ավականի նախկինում գործողների մասն եմ ասում, ասեմ, եթե հարցը բարձրացնեն եւ տարեկան մեկ քանի նորոգվեր, մենք այս միջակայքը չենք ունենա։ Բայց վերջին երկու տարի ընթացքում 10-10 բազմաբնական շենքերից ավել մենք փոխել ենք տարիները։ Եվ այս տարի նախատեսել են Մաքսի 3-4 երաշտական դպրոց, Սիսականի 2 հարկանի շենքը, Որոնտան 4-ը նախատեսել ենք եւ բյուջեը հաստատվել է։ Ուղղակի ֆինանսների բացառապաշտպան պատճառով այժմ դա ձգձգում է։ Նաև ասել իրենում մենք նաև նախատեսել ենք նորոգել երաշտական դպրոցի շենքը, որ տարի ընթացքում դա չի արվել։ Այնպես որ աստատապատումը շարունակական բնույթ է կրում, մենք պատրաստ ենք դա անելու եւ անելու ենք։ Ես վստահ եմ այս ընդունելից հետո նախընտրական շրջանում ունես ձևակողելու ազգային ժողովրդությունները, մենք համապետականության ժամանակ մենք փորձելու ենք նաև օգտվել այս պահից եւ մենք ծրագրին ևս փորձենք ներդրել Սիսիան, որպեսզի մենք այս աստատապատման աշխատանքները իրականացնենք։ Ես ուզում եմ նաև աղբավայրի մասին հարց կարծել։ Ահա, մինչև վերջացնի հետո կարծել։ Հա, իհարկե, միջամայրիկ մեկ համանապատակում չունենք երեւի, չէ՞։ Հավասար է դրվա, ասելիք հա։ Ես քաղաքապետը դրվել եմ ընդհանրը ունեցել եմ մեկ աղբատար վեկիրակ։ Կոմունալ տնտեսությունը որպես այդպեսի լուծարվել է, վաճարվել է բոլոր սպեց, այսպես ասած, հատուկ պատրիոտիկ ուսում ցեխիկալ։ Կրունկը որ շարակոցվում լուսավորությունը ախտատար դեշիվանները և այլ որ ցեխիկալ։ Կար ժամանակում մենք ձեր բերեցին նման մի քանի ցեխիկալներ և այսօր աղբանության վիճակը ես կարող եմ ասել բարի ոք է, բայց շատ հեռու է, շատ հեռու է, որպեսի բավարարի իմ թեկուս է իմ ազնական պահանջները։ Մենք աղբատար մեկինա արժե մոտորապես 50-70,000 եվրո կապտորներ։ Դա համայնքային միջոցներով ձեր բերը դա ընդհանրապես ամեն երազանք էր։
Ախպավանի հետ կապված, Ախպավանը եթե չեմ սխալվում 1974 թվականի կառավարության որոշմամբ այդ Ախպավանը հաստատվել է Սիսիան քաղաքին, որը գտնվում է Ուծի համավարչական տարածքում, այսօր Լճահարից է։ Այդ Ախպավանը, Ախպավանի ներդրումը ես չեմ որոշ տանեմ այդ հարցը, բայց քանի որ այս հարցը իրականում արդեն փորձական է, ես այդ հարցը բարձրացել եմ միջազգային կառույցներով եւ չեմ ստանում դիմումի կազմակերպության հետ մենք արդեն համակերպի խոշորացման այդ ծրագրի շրջանակներում ես որպես միջնորդ համայն ես որպես միջնորդ համայն խոշորացող համայնքների մեջ այդ ծրագրի որոշակի մասնանում խնդիրը հատկացրել Սիսիանին ցանկապատելու այդ համայնքի տարածքը կառնակարգելու այդ գործունեությունները այդտեղ ինչպես են որոշում դա հավասար քիմիական հյութերով հրամշակ սապունը տունը դրավաճում այդ ախպամավայրը պետք է բերենք ստանդարտ տեսքի բացի դա նաև ինձ խոստացել են մեզ խոստացել են ասենք ինձ ասելու համայնքին մեկ մեքենա ընթացքում արտացել եմ ես որովհետև ես անկեղծ ասած գիշերը չեմ քնում երբ որ աստված միացի մեքենա փչացավ ապտատան մեքենա ինչ պետք է անեմ այսքան ես ուզում նաև հնարավորություն ստացել մյուսներին խոսելու համար ընթացիկ հարցեր դրված ասելիքներ ունեմ քոտե պատրաստ եմ պատասխանել ցանկացած հարցերին շնորհակալություն եթե թույլ տաք աստվածի հետ կապված եթե հավելելու բան կա խնդրեմ ներկայացեք կամ հետո խոսանք ամեն մեկ հարց ունեցի դուք նշեցիք, որ ճանապարհները վերանորոգվում են, ու դառնալու հասկում նորից նույնն են դառնում, այսինքն որակական լուրջ խնդիր կա։ Այո, որակի վերահսկողության մասին մի քանի բան, հնարավոր չէ, եթե ճանապարհը անուրակ է, մենք ուղղակի չընդունենք։ Գիտեք, ես չեմ ասում աստվածանով այդ կազմակերպության անուրակ իրական սում աշխատանքները, երկու տարի ես ուղղակի խոսակցական առնվազն եմ, երկու տարի գուցե 5 տարի եմ ուղղակի մոտավորապես։ Վերջապես իրականացրել աշխատանք ունի ծառայության ժամանակաշրջան, որից հետո արդեն ավելի ոչ կտան է։ Երկու երկու չէ, թող ունենք 5-6 տարի հետո որակալ ասֆալտը միայնն է դա, շարքից դուրս է գալիս։ Եվ կարելի է ոչ այդքան ներդրում կատարել, որ 5 տարի աշխատանքել է։ Սա նկատի ունի։ Իսկ մենք ձգտում ենք, որպեսզի հնարավորինս ամեն ինչ անենք վերահսկողության փոխ որպեսզի մենք աստվածաշնորհակալ աշխատանքը իրականացնենք։ Այդ քննքերը կողնա որ դեպի փոխադրեն 5 տարի աստվածաշնորհակալ ծմանները։ Փոքրիկ փոսելի առաջացել է դեպքը արվել է իմ ժամանակաշրջանում։ Երես մագնատուկ ճանապարհներ արվել է, որակի մասին ես չեմ կարող դժգոհել ինքս։ Այս բանյումի մասին ոչ միայն ես եմ վերահսկում, այլ միջազգային վերահսկողի հետաքրքիր կային որակի մասին դարձյալ ես դժգոհ չեմ։ Իսկ ինչ որ փոխադրություններին, որ դա ուզում եք ասել, փոխադրման աշխատանքները չկա նման ծերտանում, եւ որպեսզի լիարժեք այդ փոխադրությունները ծառայեն իրեն նպատակին։ Ասեմ ինչու։ Եվ որ մենք մի քանի քարակուսի կան մենք, քարակուսի մակերեսով այդ փոսը մենք շինարարը կտրում են աստվածապատույտ, դա պետք է ավանդ սերվի։ Այսինքն պետք է նստացվի դա աստվածը։ Եվ որ նստացում է, հին աստվածը ջարդվում է։ Եթե հին աստվածը ջարդվում, այդ երկու ջունը մտնում է դա աստվածը տակ։ Այսպես որ դա փոխադրում, այսպես ասած, երկար ծառայելու չի ծառայել, չի կարող եւ դա պատճառը չեն հետապնդում։ Այսինքն ժամանակավոր կոսմետիկ աշխատանքները իրականացվում այս փոխադրումի առումով։ Ընդհանուր առմամբ Սիսիանի կատարվող ցանկացած շինարարական աշխատանքների որակը անձամբ իմստորության, մեր բաշխիստորության ներկայ եւ կատարում է որակով։ Վերահսկողությունը այսինքն իրականացվում։ Լավ, շնորհակալություն հնարավորություն ընձեռելով նաև մյուս բանախոսներին իրենց խոսքով հանդես գալու։ Ես խոսքը փոխանցում եմ Արման Գրիգորյանին։ Դուք արդեն հավաքանու գործող անդամ եք եւ նաեւ այս ծառայություններին եք առաջադրվել։ Կխնդրեի ներկայացնեք հա ձեր այս տարիների աշխատանքի ընթացքում ինչ կարևոր որոշումներ են եղել, որոնց հա դուք մաս եք կազմել, մասնակցել եք ավականու քննարկումներին եւ ընդհանրապես ավականու ակտիվ գործելաոչ ինչքանով է կարևոր համայնքի կայուն զարգացման համար։ Խնդրեմ, եթե հնարավոր է բարձրախոսը փոխանցեք, հա։ Բարև բոլորի, ողջունում եմ ձեր նախագիծը։ Խոս գնաց անցած 4 տարիների ընթացքում, որտեղ ես գործող ավականում ընդամ եմ եղել եւ հիմա եւս
նախ ասեմ, որ բոլորս էլ գիտենք ավականի ինստիտուտը շատ կարևորագույն համայնքի համար ամենի դեպս ինստիտուտը, ինքը դե ֆակտո անցնում է երկրորդային պլան, սակայն դե յուրե ինքը գտնում է առաջնային պլան ավականի ինստիտուտը, և խոսենք կատարված աշխատանքների մասին, մի քիչ ավելի դժվար կլինի ցանկացած մարդու համար իր առաջին գնահատական տալը, փորձեմ որոշ չափով ձեռնա գնահատական տալուց, իսկ ինչ վերաբերվում է, ինչպես դուք մեր հարցին նշեցիք, Լիլիթ ջան, ինչ կարևոր որոշումներում, գրեթե բոլոր չասեմ, մեծ նիստերի մեծ մասին ներկայ գտնվել և առաջնորդվել եմ սեփական համոզմունքների հիման վրա, բացառելով հրամայական մանդատի ազդեցությունը, և փորձել եմ իմ կառավարման ոլորտում ստացված այդ տեսական դիտելիքները ավելի պրակտիկ կյանքում կիրառելով մեր համար, իշխան մեր ժողովրդի և իպահովություն Սիսիան համայնքի։ Ինչ խնդիրներ կան, որոնք որ դեռ մնացել են ու ձեզ համար շատ կարևոր են, որ կարծում եք պետք է Սիսիանում լուծվի, ու այս անգամ, երբ որ եթե հա ընտրվեք նորից ավականու անգամ, անպայման ջանք չեք հա գնալու, որպեսզի այդ խնդիրները լուծվեն։ Բոլորիս համար այստեղ իհարկե նշված կարևորագույն խնդիրներ, բայց որպես ավականու անգամ նա ձեր տեսակետով կարևոր ասեմ, ուրեմն քաղաքային, այսինքն մարզային համայնքների, քաղաքային համայնքների խնդիրները, որ համեմատական կարգով անցկացնենք, ունենք Երևան քաղաքի հետ, կամ չգիտեմ, մյուս մեծ Գյումրի, Վանաձոր քաղաքների հետ, այստեղ խնդիրները ավելի շատ են, ավելի մեծ են, ավելի լուծում պահանջողն է սկիզ։ Իսկ կարևորություն համայնքի խնդիրների, բնականաբար համայնքի բնակիչների հետ առանց զրուցելու քննարկումներ կազմակերպելու մենք չենք կարող խոսել, օրինակ ասենք Սիսիան քաղաքը սահադաշտի կարիք ունի, և դա նշենք կարևոր լուծում պահանջող խնդիրների շատ, դա աբսուրդ է։ Բնականաբար դուք հանդիպում եք դրա համար, զրուցում եք քաղաքացիների հետ, և հիմնականում ինչն է նրանց մտահոգությունը։ Հիմնական մեր ընկերները նշեցին, կարգապետի տեխնացումները, հիմնական մտահոգիչը հարցը, ուրեմն ասեմ, ոչ գնաց ասֆալտապատման մասին, ասֆալտապատման մեջ բոլորս էլ գիտակից մարդիկ ենք, հասկանում ենք, որ ջրայրացման հարցը շատ կարևոր հարց է, եթե ջրայրացում չլինի, բնականաբար վերնշված ասֆալտը երկար կյանք ունենալ չի կարող, ներկայումս էլ ընդհանում են շինարարական աշխատանքներ, համաշխարհային ֆինանսավորման, բոլորս էլ տեսնում ականակեն կարող աշխատանք, ինչպես ասած ջրայրացումից, նո արդեն տրանսպորտ ասֆալտ։ Միանշանակ քաղաքը ասֆալտ պետք է ունենա, բարեկարգ ասֆալտ, ինչը թե մտնողին, թե մեզ համար հաճելի։ Հիմնական համայնքին վերաբերող խնդիրը աղբանության խնդիրն է, այսինքն համայնքը պետք է առնի ենթակայությունը, դա շատ կարևոր խնդիր է նմանաբար մարզային քաղաքային համայնքների համար, ինչը պետք է կատարվի բարձր մակարդակով, ես չեմ ասում չի կատարվում բարձր մակարդակով, ըստիս, և կա մի շարք համայնքային խնդիրներ, ասենք, ինչը որ բոլորից շատերի աչքին ակնհայտ է, եթե կարող եմ թվել, օրինակ մենք գիտենք, որ մեր Սիսիան համայնքում կիսակառույց շինարարական օբյեկտները, այսինքն դերևսորդական տարիներից այս կան, որոնք պետք է որ հասնեն իրենց ավարտին, որոշակի անձանց մարդկանց ընտանիքներին ապահովել բնակարաններով, շատ են կիսատ մնացել։ Ունենք մտահոգիչ խնդիրը, ինչի հարակից տարածներում կան նաև բարձր կռունկներ, կռաններ, որոնք դեռևս հետական հասարակական տեսքում մնացել են կանգուն իրենք, բայց գնալով այդ կռանների կռունկների տարբեր մասեր ուրիշները հանում են, չգիտեմ, պակասում են, այսինքն իրենք իրենց վտանգ են ներկայացնում։ Նախալեպը տեղի ունեցել սրանից 5-6 տարի առաջ, ամեն 74 և 72 արշենքի արագիս տարածքում կանգնած կրանի առաջամասը ընկեր էր։ Այդ պահին հա գայթահամասում, բոլորս էլ գիտենք, տվյալ տարածքում խաղալիս են եղել երեխաներ, դե խաղարապարակների պակասը լրացրել են կրանները, կրանների հարակից տարածները, բնականաբար ինչը որ չունեք ևս մտահոգիչ խնդիր է,
Օրինակ մենք մեր աշխատանքի բարձրին այդ հարցը ևս բարձրացրել ենք, սակայն քանի որ այդ կազմակերպությունը կրոնկների իրավահաջորդ չունի, մենք չենք կարողանում կազմում էլ կապաստատել այդ իրավահաջորդին, այդպես էլ անլուծելի է մնացել հարցը։ Պարտադրական իրավիճակի նախարարության ուսումը զոհվում, այս կրոնկները միջազգային կարգապես օգտագործվում են։ Բայց այդ աշխատանքները դեռ չեն սկսել։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ պարոն Զաքարյան, նաև ձեր տեսակետը, դուք փաստորեն ավականում ճգնացու եք, մինչ այդ չեք աշխատել ավականում, ընդհանրապես ձերը կարգումները հանրության շրջանակում, ինչպիսին է վստահությունը դեպի ավականու աշխատանքները և դուք ինչ ակնկալիքներով եք պատրաստվում այս ընթացումներին։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ընդհանուր պատկերացումները հենց առաջին հայացքից շատ խորը չեն, դրանք անգամ, որովհետև պետք է խոհանոցին կար ծանոթանան, որից հետո ավելի հասկանալի կտա բաներ, իսկ ինչ վերաբերում հասարակության այդ շփումը իմ աշխատանքի բերումով հասարակության բոլոր խաղերի հետ ինտենսիվ շփումում եմ, ժամանակի ընթացքում բախվեն հասարակության բոլոր անդամների բոլոր ողջամիտ առաջարկությունները պատրաստվում են վերել և բարձրաձայնել ու ուզում եմ նշել միայն մեր մյուս տեկնացում, որ ասեց աղբանության կամ մյուս խնդիրների հետ կապված, այդ ամեն ինչը ծրագրային պետք է դիտել համայնքային բյուջեի շրջանակներում, ոչ թե մենք ոնց ենք ուզում կամ ինչ ենք ուզում։ Բարոն քաղաքապետը քաղաքապետի տեղնացումը նշեց, որ հենց քաղաքապետի մեծ ցանկությունն էր, որ աղբատար մեքենա մերանք նոր ժամանակակից, բայց դա այդ ամեն ինչը բոլոր հարցերը դիտել որպես ոնց որ որ կա, ոչ թե ոնց որ որ մենք ենք ուզում, այդ ամեն ինչը պետք է քայլենք այն ուղղությամբ, որ ձևավորվելով համայնքային բյուջեի շրջանակները։ Իսկ ինչպես եք վերաբերվում միջազգային կազմակերպությանը, Սակ որ նորից կտնեմ, խողանոց են տկան ճանանում չեմ, չեմ պատկերասում, ավականուց չգիտեմ որպես անհատ, եթե ինչ-որ հնարավորություն է լինի, ինչ-որ մարդկանց հասցնել խնդիրների մասին ականջարվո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 ր
գործում ունի։ Ես երկուհաս ավականի մեր տեխնատուներին։ Եթե թույլ տաք վերջին մեր տեխնատուներ, հա, խոսքը փոխանցեք, առանցեք եւ հետո կարող եք նաեւ տեխնատուները միացնել հարցերով։ Շնորհակալ եմ շատ։ Ես խոսքը սիրով փոխանցում եմ Լուսինե Հարությունյանի Սիսիանի ավականի տեխնատու քերքի։ Ես կխնդրեմ մատ դուք ներկայացնեք առաջադրվելով ավականու տեխնատու որն է հա ղեր նպատակը ձեր, ինչ եք ուզում դուք լուծել Սիսիանի համար, որ խնդիրներ են ձեզ համար կարևոր։ Ուրջուն նորովին շատ լավ եմ ես ներկայացնեմ հիմնական ավանդական ավականու արդյունք եւ ինչ կարող եմ ինչ փոփոխություն կարող եմ ունենալ քաղաքի համար։ Ուրեմն ես նշեմ, որ ես նախ աշխատում որպես սոցիալական աշխատող Սիսիանում, ուսանողական դրամում, բացի դրանից ես հանդիսանում եմ Sky դասական ակումբի լիդեր եւ նաեւ մի շատ հասարակական եւ կառավարական աշխատանքների մասնակից եմ։ Ուրեմն որպես Sky լիդեր, մենք Sky դասական ակումբով մի շատ ծրագրեր ենք նախաձեռնել եւ իրականացրել քաղաքապետարանի համատեղ։ Այսինքն մենք մեր ծրագրերի ընթացքում նաև հանձնարարում ՀԿ-ի որպես համակարգող
հասարակական կազմակերպում անմալի է հասարակական կազմակերպության, կազմակերպության և այն երիտասարդական ակումբի նախաձեռնության իրականացվել է ծրագրեր, այդ թվում նաև մանկական խաղահրապարակի ստեղծում հապուներից, և ասեմ, որտեղ ներգրավել են նաև միջազգային կառույցներ, դա արվել է մարդամեջ, նորարարական ծրագրի օգնությամբ արվել է Ուրբան հիմնադրամի հետ համատեղ, և ինչու չէ նաև քաղաքապետարանի համաֆինանսավորման, երբ որ մենք կազմում ենք քաղաքապետարան համաֆինանսավորելու կամ ինչ-որ տարածքի համատեղ պատակով քաղաքապետարանը մեզ երբեք չի մերժել, մեզ հետ համագործակցել է, ակտիվ, և մենք այս բարդության ճիշտ ասածից մտահոգում է առաջին այգիների հարցը, որովհետև ցանկացած միջազգային կազմակերպություն, երբ որ դիմում է ծրագիր առաջարկում, որ ցանկանում ինչ-որ այգում ինչ-որ դործ անել, թեկուզ խաղարապարակ ստեղծել, թեկուզ ինչ-որ մի ժամանցի պաս ստեղծել երիտասարդների համար, բոլոր միջազգային կազմակերպությունները անխտիր մեզ հաստ է արշել ենք առնեցնում, որ դա պետք է լինի համայնքային պատկանելության, այսինքն այգին չպետք է լինի ինչ-որ մեկի սեփականություն կամ թեկուզ վարձակալություն, և իմ առաջին գերխնդիրն է գերու պատրաստված մեկն է, որպեսզի մեր համայնքային այգիները, որոնք այժմ ունեն վարձակալության, նորից չգիտեմ, դարձվեն համայնքային և վերադարձվեն համայնքին, որովհետև օգա օրենք։ Գրեցեք վարձակալության հետ ընդնվում, թե սեփականաշնորհ վարձակալության։ Կան վարձակալության երկար ժամանակին կարող է։ Ես հստակ գիտեմ, որ օրենք կա, որով որ մենք կարող ենք որպես ավականո անդամներ, որտեղ ավականո դերը շատ մեծ է, և ավականին է հստակ որոշում քաղաքի բոլոր խնդիրները հիմնականում, որպես ավականի ես գիտեմ, որ պայմանագրում նշված գիտեմ, եթե տվյալ վարձակալը չի իրականացնում, չի կատարում պահանջները, պայմանագրի, կակետ, որով որի համաձայն կարելի է նշված այգիները հետ վերադարձնել համաձին և խծել պայմանագիրը։ Սա հիմնականում ինձ համար շատ կարևոր է, և ես ինքս որպես երիտասարդական ակումբից եմ շատ երիտասարդներին հնականաբար շփվում եմ, և գիտեմ նրանց սիվիկվա պահանջները, և ինչ պահանջներ ունեն երիտասարդները այսօր, և ինչ են ցանկանում տեսնել քաղաքում, որպեսզի չհեռանան քաղաքից։ Իսկ ինչ վերաբերվում է այգիներին, ես կցանկանայի նշել այդ խաղարապարակների հետ կապված, սա ոչ միայն մեր քաղաքապետարանի խնդիրն է, ոչ միայն ավականո խնդիրն է, այլ նաև մեր բնակիչների խնդիրն է, որովհետև երբ որ դուք ստեղծում եք այգի և տեսնում եք, օրինակի համար ես ինքս երբ որ կրացած անվադողը լվանում եմ, և հետո ներդնել տանեմ, աթորը տեղադրում եմ այգում, և երկու կամ աղբաման եմ պատրաստում եմ տեղադրում եմ այգում, երկու օրից այն հայտնվում է գետում, դա բնականաբար ոչ ավականո անդամն է անում, ոչ քաղաքապետն է անում, բնականաբար դա բնակիչն է անում, և մենք պետք է հասնենք մեր ժողովրդի դատության, որ չի կարելի այդպես։ Ու բացի դրանից էլ ես մի բան եմ շեշտել, որպես ես ցանկանայի շեշտել իմ առաջիկա ծրագրերից, որ արդեն փուլում են իրականացման, և հուսով եմ ընտրելուց հետո արդեն որպես ավականո անդամ ավելի դարձում եմ այդ հարցերը։ Այս պահին ես ուրեմն երեք երեկվադրության մարկի գրասենյակ ձեզ անունը ստացել, երկու գաղափար էի առաջարկել մարկի գրասենյակին, որը մեկ են ստացված է ավականո և այդու հետ, ուրեմն իմ առաջարկն է եղել, որ մեր այգում, երիտասարդական այգում, որը այս պահին է համայնքային սեփականությունն է, պետք է տաղավար տեղադրվի, ուրեմն ցանկապատկի է, տարածքը անպայման, որպեսզի ասենք անասունը երբ չմի ենտեղ, մեր այգին նորմալ վիճակում լինի, քանի որ եթե մենք ունենք աթոռներ, անվատոռների, սեղաններ, բանավեճի համար շատ լավ անկյուն ենք ստեղծել, բայց նաև ցանկալի է, որ փակ տաղավարինի, որտեղ կարողանանք անձրևային եղանակներին, ավականո անդամների հետ մենք նախատեսում ենք, ես ինքս այդպեսի ծրագրի նշանակելուց այդպես եմ նախատեսել, որ ավականո անդամների հետ նաև լինի 60 եղանակներ երիտասարդության հետ, որտեղ երիտասարդներ վեր կհանեն այդ տաղավարները նստեն, որտեղ որ երիտասարդներ վեր կհանեն իրենց խնդիրները, այստեղ կլինի դա անկյուն, որտեղ կփակցվեն որոշումներ ավականում, և բացի դրանից, այսինքն նաև քաղաքացիական հասարակության զարգացնելու համալեր խնդիրը, բացի դրանից իմ ծրագրում ես նշել եմ նաև կայքի ստեղծում ավականում համար, որտեղ նույնպես
վերկահանձնել խնդիրը, այսինքն այն երիտասարդները, ովքեր Սիսիանն են, չէ՞, բայց ցանկանում ասած է, դրսից անպայման կկարողանան կապել ապագան անդամների հետ եւ 23-ից 25-ին ինձ հրավիրել են ջերմուկ խաղակ, որտեղ ես արդեն ինձ հրավիրել եմ։ Ահա, շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար։ Այժմ եթե մեր մյուս բանախոսները ունեն հարցեր, խնդրեմ կարող եք ուղղել այն եւ մեր օրակարգով շարժվենք առաջ։ Խնդրեմ, ես մի քանի հարց ունեմ, առաջին հարցը քաղաքապետի տեխնակառավարի Հակոբ Ջերմանյանին։ Պաշտպան Հակոբյանը, բազմիցս բարձրաձայնել են լրատվականություն եւ օդերակրով ես հասարակական տրանսպորտի խնդիրը Սեսիան, դժվարությունները չեն շարունակում արել, կամ ու սպասում են մարդիկ տրանսպորտ կամ գալիս է կամ չի գալիս։ Հաջորդ հարցը Արման Գրիգորյանի, Արմանի հետ ես էլ եմ գործող ավագանի դեռևս ավագանի անդամ։ Արման, փաստորեն մենք աշխատեցինք մեկ շրջան 4 տարի, թիմային աշխատանք ավագանի ինչպես ես գնահատում։ Եվ եթե կան թերություններ, ինչպես կարող է հաջորդ ավագանի հետ թերությունները չունենալ, լուծումներ ինչպես ես տեսնում։ Եվ մի հարց ունեմ Զաքարյանի, պարոն, ուրեմն ուզում եմ ասել, որ ամեն ինչ սկսվում է ուզերից։ Եթե մենք ոչինչ չունենք, ոչինչի չենք կարող ասել։ Բայց ուզելու մի քանի տեսակ կա։ Ուզել ասի, ուղղակի նստել եւ ուզել, եւ ուզել ակտիվ, այսինքն ձեռնամուխ լինել, որոշ քայլեր ձեռնարկել եւ հասնել արդյունքի։ Այսքանը շնորհակալություն։ Շատ լավ։ Դեռ ժողովրդական լեզու հետ ուզելու եմ ասել, ոչ էլ ասում ժողովուրդ։ Լավ, խնդրեմ, ձեզ հարցի տրանսպորտի։ Քաղաքական տրանսպորտը դա իրականում շատ լուրջ եւ շլուցված հարց է համարում Սիսիանում։ Հարցը լուծումը դես տեսնում են օրենքի շրջանակներում։ Քաղաքապետը պետք է կազմակերպի այն գործընթացը, որ կազմում մրցույթ հայտարարի, նշանակվում է կատարի կանգնաները, մրցույթ անցկացնի եւ վերահսկի այդ աշխատանքը։ Սա քաղաքապետի ֆունկցիաների մեջ է։ Իսկ մրցույթի կարող է մասնակցել միայն այն կազմակերպությունները, անհատները, որոնք ունեն 4-ից ավելի սեփական տրանսպորտային միջոցներ, որոնց ժամկետները պետք է լինի ոչ շարունակական ժամկետ, այսինքն տարիքը պետք է լինի 3-4 տարուց ոչ 5 ավտոմեքենաներ։ Դուք եք գիտեք, որ բազմից մի քանի անգամ էր հայտարել են մրցույթներ, մրցույթին ոչ մեկը չի մասնակցել։ Որտեղ այս ճանապարհները վատինները նախինում կարգավոր լինում։ Փոխադրամարզը և մի շարք այլ հանգամանցի, նաև Սիսիանցու այսօրվա ֆինանսական միջոցները, որ չեն կարող, չեն տեսնում Սիսիանում մեկ մարդ, որ կարողանա 4 տոն մեքենա ձեռքբերի, ավտոբուսներ, որպեսզի այս գիծը կարողանա շահագործել։ Մի քանի բազմից հայտարարված մրցույթներից հետո, երբ որ չեն եղել ներկայացնել դիմորդներ, մենք ստիպված ուղիղ պայմանագրով ստեղծել ենք, կարողացել ենք այս գիծը պահել։ Բայց տեսնում ենք, որ օր օրի վիճակը սպասարկման վիճակը վատանում են, տրանսպորտի միջոցները հնանում են, եւ կարծես թե հարցը ես հետում եմ եղան շատ օրակարգային եւ լուծում ես այսօր չեմ տեսնում։ Լուծում պայմանված չէ միայն քաղաքապետարանի կամ հավաքում կամ քաղաքապետի հետ, այդպես չի։ Ես պատրաստ եմ ցանկացած մարդու, ովքեր որ այս պահանջներին պետք է բավարարի, ես պատրաստ եմ այդ գիծը հանձնել այդ պատրաստ շարադրման։ Սա է հիմնական պատճառը, որ չենք Սիսիանում նոր ձեռք դնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կխնդրեի հարցը թերթում բարձրացնել, թե ձեր համակում արկա դուք որևէ լուծում կամ առաջարկ, ինչպես եք տեսնում այս հարցը։ Այդ կապված լուծում։ Այս հարցը կապված երկու լուծում եմ տեսնում, եթե հնարավոր լինի կարողանամ քիչը պահել համայնքային ինտեգրացիան, աշխատանքի ընդունել մարդկանց, որ ունեն համապատասխան տրանսպորտային միջոց եւ աշխատեն։ Եվ այն դժգոհությունը, որ տրանսպորտը բարով գումարը տալիս քեզ դիրոջը եւ այլն, կարողանա փոքր գումար լինի եւ ինքը կարողանա համակարգի միջոցով մտնել այդ գումարը, ինչու խնդիր ունի։ Երբ որ մենք անգամ հանդիպել ենք բազելի որոշ բարոքների եւ նրանք ուղղակի ասել են, որ մեզ թույլ չեն տալիս օգտվել այդ գումարը։ Այստեղ ինչ որ անհասկանալի բան կա, այդտեղ ինչ որ մենաշները իրավիճակ է ստեղծվել եւ վարում է ընդամենը մեկ վարորդ։
ուսումնասիրություններ են պետք լուրջ ամեն դեպքում, մենք հիմա ուսումնասիրում ենք եւ մութ հարցեր դեռս կան։ Լուծում տեսնում ենք, մենք լուծում ենք ուսումնասիրություն տեսնում ենք, կարող են աշխատել 3-4 տրանսպորտային միջոցներ, եւ պատահական է, որ դրանք են մեր սեփականատիրոջ, եւ մտածել ենք, որպեսզի եթե գազերի պարորդը մյուսին զանգում ասում է ուշարի կամ բարկանը նրա վրա ասում է ինչու է շուտ եկել, այդ հարցերը պետք է լուծել, ուղղակի ժամանակակից տեխնիկական միջոցները թույլ են տալիս ամեն մի կանգառի վրա փոքրիկ ինչ որ ժուչով կամ մանկան դնել, որպեսզի իմանանք վերահսկել նաև այդ գազերը, այդ ինչ ժամին, այդ կանգառի մոտով անցավ, թե չանցավ։ Կարելի է կամ լուծման ուղիներ, կարելի է մտածել, եւ այդ խնդիրը, որ տասնյակ տարի սիսիանցիներին ուզում է, պետք է լուծվի կարծում եմ։ Մի ձևով, չգիտեմ, քննարկման սեղանի շուրջ նստենք, հանրային լսում անենք, հրավիրենք բոլոր մարդկանց, ովքեր մեքենա ունեն, հնարավոր է լուծում ունենալ, կարծում եմ։ Լավ, խնդրեմ, իհարկե։ Նախ եթե դուք նտում եք գրեգորիան, պետք է մենք այդ դասը կանխենք սեփական ճանապարհին, որը դա դուք չտես, մենք իրավունք չունենք շահույթ հետապնդելու, մենք դա իրավունք չունենք վերացնելու։ Իսկ ինչ որ ասենք մութ կողմերից տեսնում, այդպես դերը ո՞վ է, դերը մենք ենք։ Ո՞վ է գումարը տալիսում, ամենից։ Մենք խնդրում ենք ստանալ, աղաչում ենք, որ գիտեք խնդրում ենք շարգոզել, բայց այդքան տրանսպորտային միջոցներ, որ մենք հատկացնում ենք մեր ուսանողությանը, մեր միակողմանի զուտ ծնողների, երեխաների հանգստան գոտին ուղարկելը, այդ ամենը մեր տղաներն են կազմակերպում, բայց իրենք այդ աշխատանք չեն ուզում իրականացնել, որ ճարապարհի վիճակն է այստեղ բաց։ Մեկ երթուղին հնարավորով 3-4000 դրամ աշխատելու, որ մեկ չի ուզում շարգործել։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ուրիշ հարցերով, մեկ ուրիշի պատկերը նման բայց չեմ ասել, դուք հավական անդամ եք հարցը բարձրացնելու ժամանակի ընթացքում։ Մենք հարցը լուծում կտայ։ Ես դա հարցը լուծում տեսնում եմ միայն ու միայն, գտնում եմ միայն ներդրող, մենա դեմոկրատի մեքենա կամ հավաքվել բոլոր տղաները մեկ կազմակերպություն ստեղծել, այսպես ասած, հա, համապատասխան։ Եվ շահագործ, բայց մեր տղաները ծույլ են ազատ առժգով աշխատել, որտեղ տրանսպորտային միջոցների կարիքը սիսենում այսօր շատ է, մասնավոր սերտը։ Սա ես կարծում եմ, որ տղաների շահով չպետի առաջնորդվենք։ Դա շահով բերեք անեն։ Ժողովրդի շահով։ Ժողովրդի շահից, ես կոչված եմ ժողովրդի շահով պաշտպանելու համար։ Ասեք այդ միջոցները, ասեք այդ ճանապարհները, դուք ասում եք այն անեն։ Դուք եք չէ՞ վերջապես որոշում դարձնում եք, ես իրականացնում եմ։ Դուք լուծման ուղին ասեցիք, հավաքենք, գուցե խոսենք իրենց։ Բայց շատ շատ եմ հավաքել։ Այս ժամանակով որ մեքենայով տրանսպորտային միջոցներ ծառայում են այ Արցախի օգնության, այ մեր երեխանի չկրկնեմ, բայց հավաքում եմ, չէ՞ որ խոսում եմ։ Ուրեմն պետք է համախմբել նաև այդ խնդրելուցման շուրջ, որովհետև 19-ը։ Փորձեք, ես ու պատրաստել ձեզ այդ ձեզ կամ փորձեք, եւ միասին հարցերը տեսնենք։ Բայց ես որպես եկած տարվա այդ փորձառում, ես սա կարող եմ հարցերում նման մեթոդ չեմ տեսնում։ Նախ ես չեմ ուզում ասել, որ բարձի այս 500 գրամի պարագայում, ես ու դրան ներսում պարագայում նոր մեքենան այստեղ չեմ բերել աշխատացնել։ Արդեն ուղղաբարձի գինը մեկ է։ Բերեք շփոթել մեծ քաղաքի Երևանյան գծերի հետ, կամ մեծ քաղաքի գծերի հետ։ Մեծ քաղաքներում նաև կիլոմետրներ են մեծ, մեր քաղաքում ինքան էլ մի փոքր շարաբով են դրած։ Չէ, մենք հավաքանելով նախորդ տարիների հավաքանելու հաստատում, մենք ունենք 3 Երեք մեքենա դուք ու 12 մեքենա ունեք, դա չի ունեն։ Դրանք գծեր դուսենքի շարունակում են։ Լավ, հասկանալի է։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Պարոն Գրիգորյան, ձեզ ուղղված հարցի հետ կապված հավաքան աշխատանքները համատեղ ինչպես եք նահատում արդյոք տարիների ընթացքում, ու եթե կան թերություններ, որոնք կմատնանշեք։ Խնդրեմ։ Նախքան հարցին անդրադառնալը, ես ուզում եմ նշեմ, լսեցի մեր ընկերների կարծիքը։ Անկեղծ ասած, ինձ շատ է ուրախացնում, որ այսպես բարի կամ խոր, այսպես մեծ ցանկություններով հարված են համընկի ծառայելու, համընկի համար հարուստ գործ անելու, ինչպես նաև համընկի բնակիչների, և անդրադառնալ Պետին Գրիգորյանի հարցին, այսինքն հավականում թիմային աշխատանքը, ցանկանում եմ նշեմ, որ հավաքանում
այդ խորտի կազմում ավականու աշխատանքը, այսինքն մենակ որոշակի աշխատանքներ անելը դեռ աբսուրդ է, այսինքն ավականին կարողանում է որոշակի աշխատանքներ անել, եթե գործում են թիմային։ Ինչու եմ սա ուզում նշեմ, թե թիմային ինքը ավելի ճիշտ գաղափարի մեջ, ոչ ինչ-որ ամսով թիմային, ոսկը դրա մասին չհետել եմ ուզում նշեմ, որ ինչ-որ թիմա, բայց ոչինչ չկա մեջտեղ։ Եվ լուծումների համար ինչ-որ լուծումներ ես պահին կդժվարանամ ասեմ, ինչպես և ներկա գտնվող բոլոր մարդիկ այստեղ, իսկ եթե կլնես, իրով կլսեմ, ինչու՞ չէ, նաև թիմային կարող ենք աշխատել։ Այդ արդեն ընթացքը ցույց կտա, թե ոնց կլինի, ոնց կկազմակերպի թիմային, ինչպես կաշխատեն, դա թե վատ գնահատականներ ինձ թվում է կտա հանրությունը։ Առաջում այսքան։ Շատ լավ, եթե արձանգանում կարծես կապված, ընդհանրապես։ Ավականին, որը կոչված է ծառայելու մեր ժողովրդի, կոչված է նրա, որ պետք է առաջնային երկրորդային հարցերը դասակարգի և ներկայացնի։ Թիմային գաղափարը, թիմային աշխատանքը ես ավարտել եմ կնել այն ժամանակ, երբ բոլորը համանգային շահ են, վերդասեն ազգանց և նույն գաղափարը շուրջ համախմբել։ Դա ամեն դարմատի։ Եթե մենք մտահոգ ենք Սիսիանի կոնկրետ մի հարցով, կամ ընդհանրապես բոլոր հարցով, դա թիմա։ Ես դա եմ հասկանում։ Եվ ասեմ, փառքը պատի մեր ավականների եմ աշխատել։ Իրական մեր թիմը կա, դուք իզուր վերև ճիշտ կոչել, դուք ձեզ արժեքավոր եք դա, մենք հատել ձեր աշխատանքները։ Ես սոցիալական անապահով այն խաղը, ով ճարահատյալ դնում է աղանդի դուրը, այդ նրանց պետք է մենք օգնենք, որպեսզի նա չգնան այդ մի կտոր ճաշի համար։ Ես շատ լավ գիտեմ, օրենքը ինչ է ասում, խղճի ազատության մասին օրենքը գիտեմ, բայց եթե ես երեկ խոսել եմ տատիկներից երկուսի հետ, իրանք ճարահատյալ են լինում։ Եթե այդ բաժին ճաշը կարողանա տա քաղաքապետարանը, իրանք վստահ չեն դնան, եկեղեցի դնան։ Ուրեմն պետք է այնպես անել, որ դուք մեկ անգամ եւս հաստատեցիք, որ դուք մեկ անգամ եւս խոսքով հաստատեցիք, որ ավանդել եք ավանդել բաժնում է։ Այսինքն կրոնական այլ համոզմունք ունեցող մարդկանց բացասական է, կարելի է ավանդ տալ։ Չէ, այդ կինը ոչ
թե կրոնական, այլ Քարոզ Արշավի հա ընթացքում այդ մոտեցումը ինչ որ կարող է ասել նաև քվեների ձայնի վրա, որովհետև այն մարդիկ, ովքեր օրինակ ունեն այլ կրոնական համոզմունք եւ հայարակիտական եկեղեցու, ոչ թե պարզապես նման արտահայտության համար ձեզ չեն տրան։ Սիսիանում մեծ չեն, մեծ չի պահանալու միտքը հասկանում հստակ ասել։ Եթե չի կարող արդեն Քարոզ Արշավի վրա, կարող է հակառակը լիներ եւ ազդել Քարոզ Արշավի վրա, այստեղ ավելի շատ հայարակիտական եկեղեցու։ Այսինքն եթե ձեզ ձայն չտա, դա ձեզ չի մտահոգում։ Եթե այդ կրոնական համոզմունք ունեցած փակածին ճոխ քվիարկի են։ Այստեղ կրոնը կարծում են առաջնային չի լինի։ Չի լինի, որովհետև կոնկրետ եթե ասեմ, կոնկրետ այդ տատիկները 20-30 տատիկները, ովքեր ասում են, որ մենք չենք ուզում գնա լսենք եւ այլն, բայց այդ ճաշի համար են կրում, բայց պիտի պահի։ Համայն կապետանը չի կարա, դրանց մի կտոր ճաշ տա, որ իրանք դուք չեք կարծում, որ դա արդեն ինչ որ աղմուկ է։ Ինչ որ ակնոց բնույթ է, ճաշ չունի, ինքը հարկադրված գնում է նրա դուռը։ Եթե ճաշ տաս, թող ինքը որոշի, գնա, թե չգնա, ոչ թե գնա, հանուն ճաշի։ Այդ էլ խնդիրն է, հանուն մասին է խոսքը, հացի խնդրի մասին է խոսքը, ոչ թե աղանդի կամ եկեղեցու խնդիրը։ Այդ էլ խնդիրն է։ Լավ, մենք քաղաքապետարանը, սիսիանի տարածքում քաղաքապետարանը գործում է մեծ հասակների, այսպես ասած, ճաշարը։ Ուշին է։ Մենք մեր բյուջեի, սուր բյուջեի պայմանով մի քանի անգամներ դայներ մենք մասնակցում ենք կատարել ավականու համաձայնությամբ այդ նույն մեր մեծ հասակների։ Մասնակցում ենք կատարել ընդհանրապես, բայց ով է կարողanak նա առանձին ճաշարը եթե բավարար է կանգնում, այդ դեպքում խնդրի բավական է, ժամանակ ասի, բյուջեից այս մասը հանեք կամ մշակույթից հանեք, կամ չգիտեմ, ինչից գիտե բոլոր ծախսները։ Հանեն դրեն, մենք կարող ենք դրատապես դուրս գալ։ Մենք մեր ծրագրերը ունենք եւ կարող ենք դրատապես դուրս գալ։ Եկեք դեպի ձեր Քարոզ Արշավի նախորդ օրը հարաբերված հավաքան նիստը պահպանվեց, բոյկոտվեց եւ ձեզ պատճառը մեղադրեցին որպես ընտրակաշակ, որ կարող է կարայի համար։ Այդ մասին դրվեց մահում, հայտարարության հանդես եկան նիստ հետնածում, դուք ոչ մի կերպ չհերկեցիք։ Ունեք հիմա հետքերու որը պատճառ կամ մեկտաբանություն, թե ինչպես եղավ, որ մի անգամից մոտ 20 օտարման որոշման հանդիպել հայտնեցին վերջին անգամի նստած։ 20 ասում նկատի ունենալով, օրինակ 10 ավտոտնակը համարում եմ առանձին, թե չէ թիվը շուտ։ Մյուս 10-ը։ Մյուս 10-ը խոսքը վերաբերում է, եթե լսողները չգիտեն, ասեմ, խոսքը վերաբերում է Սիսիան քաղաքի, համայնքի, ծեփականության համալսարանի 41 շենքին, վերաբերում են այլ դեպքերին ցեր սխալատակը։ Ամեն դեպքում 20, դուք որևէ կերպ չ հայտարարություն չհանդես չեկա, որ դա որևէ կապ չունի ընտրակաշարքի հետ։ Ունի հիմա թե չո։ Ես ես ասեմ, շնորհակալ հարցնեմ, բայց ասեմ, որ նման անլուրջ հայտարարություն լինի, ես չեմ անդրադառնում։ Ես իմ ժողովրդին չեմ պատրաստում կաշառել։ Ես իմ ժողովրդին կաշառում եմ իմ կատարած աշխատանքով։ Դու քիչ ես մտածում, եթե հիշում եք ուզեի կաշառել 8 տարվա ընթացքում, ես չէի կարող ավտոտնակ դրտայի։ Դա կատարվել է։ Ուրեմն մեկ բյուջեն ձևավորել եմ 80 տես մացի։ Նախատեսում թե ինչ որ հոդվածում ինչ գումար եք նախատեսում։ Այսինքն ես ուզում կոմիտացիան ինչ վերաբերում է քաղաքաշինության ոլորտին։ Մենք 4 երկրորդի համար որոշում ենք այս երկրորդը այսքան բանը հատկացել վկայականների ձեռքբերելու համար այսպես երկրորդը սա։ Սա մեր հերթական գործընթացն է, որը նախան այս դերասած այդ բոյկոտված այդ որը ոչինչ չտվեց բոյկոտողներին, ասեմ ավելին,
Սա նախապես հաստատված են նախորդ նիստելու մեր հանդաժան քաղաքների կողմից։ Եվ դուք մի քանական բացի մասնակցել եք մեր նիստելին։ Եվ տեսել եք, որ տարբերությունը անհամեմատելի է։ Ես ինձ բարոյապես թույլ չեմ տա ավականի ցանկացած անդամին ականջի շշնջալ, որ գիտեք այս տարածքը խնդրում է հատկացնել սրան։ Եղել է նման դեպք, եւ մարդիկ իրենց գործունեության մեջ միշտ եղել ազատ։ Դուք սա չգիտեք, ինչ ես ձեզ մարդիկ, որ ասում են, կանխվել Սիսիանի թալանը, Սիսիանը վաղուց թալանված է։ Եվ ավտոտնակ տալով մարդկանց, դա թալան չի համարվում։ Սա հերթական գործընթաց է, որ պետք է իրականացվեր։ Բայց դուք մոռանում եք նաև այստեղ։ Ոչ միայն փորագրական այդ երկու հարցից, մենք ունենք շատ ավելի լուրջ հարցեր, բյուջեի փոփոխություններ, որ պետք է իրականացվեր։ Այսօր մենք գործընթացը պարալիզված է։ Որ պետք է բյուջեի փոփոխություն կատարել, վճարում անենք կամ միակաշխատանք իրականացնենք։ Սա կազմակերպված գործընթաց է, որը ես կարող եմ ասել, իմ անձի հետ կապված խնդրում չկապեր, որը գնում ավականի ներկայի երկու օքի նախապես հաստատվել է գործընթացը, ընդհանրապես պետք է այդ սխեմաները հաստատվել։ Այնպես որ կարծում եմ, ես իմ ժողովրդի կաշառու մտադրություն չունեմ նման էժանագին մեթոդով։ Մարդիկ երբ որ գալիս են դիմում են, խնդրում են ավտոտնակ ունենան, կա հնարավորություն տալու, ինչու՞ դուք անպայման դա տեսնում իբրև ընդհանրակաշառ և այս իրավիճակում։ Իսկ ինչ հրավորներ սրան 41 շենքի, այդ շենքը լքված է, տարիներ շարունակ։ Այդ շենքը լքված է, այդ շենքի տանի դուք բացած եք երրորդ հարկից, ինչ է կատարվում։ Որպեսզի այդ շենքը ես փրկեմ, ուզում եմ մասնավորեցնել, խնդրեմ, դուք եք վերցրել դա։ Խնդրեմ, եթե կա գնահատման մեջ էժան գնահատված, ուրեմն անկապ ընդրդին են տակ գնահատել, եւ կվերցնեմ մի մարդ, որ ամբողջ կվերցնի ինքը, այլ նպատակ, էժան դուք խոսեք։ Համաձայն մի քանի վկայականներ, առաջապես դրում է ազար մրցույթի, դուք մրցույթին մասնակցել եք։ Իսկ եթե ծունամես ինչ որ մի մարդես վերցնեմ անտերից, որպես քաղաքապետ, ես չեմ առաջիկ, մրցույթը ես եմ Սիսիանի համայնքի անդամ։ Մի կտոր ես վերցնեմ, ինչի մասն եք խոսում։ Մերեք մի բաժակում ես փոթորդեց չնեցնում։ Շենքը շարքից դուրս է գալիս, շենքից գարշահոտ է գալիս։ Իսկ այդ շենքի առաջի հարկը մեկ է միջի արվածով, միանգամից արվածով էր, ճիշտ եմ ասում, թե ոչ։ Եվ շատ շատ շենքեր, սա ընդամենը մեր հերթական գործընթացն էր։ Ես մի հարց ուղղակի Սիսական 41 երկրպատինը, արդյոք հնարավոր չէ տանիքը վերանորոգել այդ շենքը, ոչ թե տալ ինչ-որ մեկին ու պրծնել է թոքսից, նախ մեկ, երկրորդ է, մենք գիտենք, որ կոմունալ-տնտեսության շենք տարիներ առաջ վաճառվեց, եւ վերջերս կոմունալ-տնտեսությանը սեփականատերը ուղղակի դուրս շպրտեց այդ տարածքից, իրանք եկել են եւ հիմա նստում են այն շենքում, որը պետք է օտարվի։ Սա երկու, եթե օտարվի, կոմունալը որտեղ է նստելու։ Եվ մեկ հարց, քաղաքապետարանի շենքը, որտեղ մենք հիմա նստում ենք եւ նստում ենք քաղաքապետարանը, դա քաղաքապետարանն չէ, կրթության եւ գիտության նախարարությանն է։ Եթե վաղ օտարեցինք, կրթության եւ գիտության նախարարությունն էլ եկավ եւ վերցրեց շենքը, քաղաքապետարանը վրաներով պիտի հրապարակում նստի, որտեղ պիտի նստի։ Սա միակ քաղաքային ինտեգրացիան միակ շենքն է եւ ես օտարմանը դեմ եմ։ Դեմ եմ, բացի նրանից էլ ավտոտնակների մասն եմ խոսեցիք, ինչպես սկզբունքայինորեն բոլոր ավտոտնակները, որոնք հատկացվել են շենքերի դիմացից, ես դեմ եմ քվիապիլ, դեմ եմ նաև դրան։ Գայի 3-ի դիմացը խաղում են երեխաները, խաղալ հրապարակ է նրա դիմացը։ Գայի 3-ի, 1-ի, 2-ի հետև ազատ տարածքն են, ինչու այնտեղից չեն տալիս ավտոտնակ։ Ինչ են դիմացից տալիս։ Բնակիչը կարող այն ուզի իր պանձեզդից չքաղուտքից դուրս գա, իր մեքենան հանի, չքայլի մի 10 մետր։ Բնակիչը շատ բան կարող ասի, բայց պետք է մենք առաջնորդենք մնացած բնակիչների շահերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ապահանում եմ ձեզ ուշեր, ես իմ սկզբունքից դուրս չեմ գալիս։ Եվ դեպքում եթե ուսումնասիրենք ավելի հստակ, ծրագիրը, շենքի դիմացը ոչ մի ավտոտնակ չի հատկացվում, պատկասում է երրորդ շենքի հետևի մասից և 14 շենքի հետևի մասից։ Նախագծով դիմացն է։ Ոչ, այդպես բան չի կարող լինի։ Իսկ ինչ վերաբերում է տանիքի նորոգմանը, դուք գիտեք, որ ամբողջ հնարավորություն սոցիալական ոլորտի կապված բարեփոխումների արդյունքում մենք նաև համաձայնվում ենք, որ շենքի երկրորդ հարկը վերցնել հատկացրել սոցիալ ծառայության համար։ Եվ ազար նախարարին, իր մարդկային, խնդրել են, որպեսզի այս շենքի տանիքը նորոգել, այդ նորոգ հատկացումը։ Սա երկուս։
Կողնա չէ, տնտեսու իրականը վաճառված է, մենք այստեղ ապրում ենք։ Դրա մասին չի խոսքը։ Խոսքը այն մյուս մահատվածների մասին, որոնք որ դնել են ճարտված, ապակին են ճարտված։ Իհարկե ես Կոմրադ Տեսուրյան այդ պետք է պահի, ուրիշ տեղ չունեմ։ Իհարկե պետք է պահի։ Հազիվ իտերին էլ, Կոմրադ Տեսուրյան վարչական գրացել ենք ես տեղը, ավտոկայանատեղ էլ մեկ այդ կազմակցություն, որ արդարձակալվում է։ Ես շատ մտահոգ եմ ամեն ինչի հետ, կամ ես շատ դեռ եմ մտի տանել ամենին, եւ իրականում ես եմ առաջարկել, որպեսզի Կոմրադը տեսնում թե ապտեք անտեղ ու մեզ հանեցի։ Այնպես որ ես անում եմ այն, ինչ որ պետք օրենքի շրջանակներում է, եւ ես չեմ ուզում նեղացնել իմ ժողովրդին, եւ չեմ ուզում դուր գալ իմ ժողովրդին նման էժանակի գործընթացների արդյունքում։ Շնորհակալություն Սիսիանի բոլոր հաղ խնդիրների մասով, բավականին մանրամասն այսպես հարցի պատասխանի, բարձաբարումների նաև միջոցով վերհանելու, հակադարձելու և համատեղ նաև լուծումներ գտնելու, առաջարկելու համար, անցնելով առաջ ես մեկ հարց ուղում եմ բոլոր բանախոսներին, ընդգրության օրվա հետ կապված, որքան ռեսուրսներ ունեք, հա, յուրաքանչյուրը առաջադրված տեխնացուներ եք, որպեսզի ընդգրության օրը պահեք ձեր քվեները, վստահված անձնատիճողների մասով է, հա, հարցից վերաբերում, խնդրեմ Գյումրի գույնն առաջինը ձեզ եմ հարցում։ Ես թիվ չեմ ասի, ուղղակի կնշեմ, որ գիտեք, որ ինձ առաջադրել է Լուսավոր Հայաստանի ուսակցությունը, հետևաբար մենք ունենք ռեսուրսներ, եւ մինչեւ առաջադրումը մենք հաշվարկներ արել ենք։ Տարբեր հաշվարկներ, այն կարող եմ վստահացնել, որ մենք ողնակ ռեսուրսներ ունենք կանտրոլի քվեն պահելու համար։ Բոլոր ընտրատեղամասերում։ Բոլոր ընտրատեղամասերում։ Հիմա, քանի որ ընդգրկված է բացառիկ հնարավորություն, ես ոչ մի ամուսիսյանցներ համախմբել հանունի շուրջ և կատարել ճիշտ ընտրություն, կատարել այնպիսի ընտրություն, որ վաղը իրար երեսի պաշտակալը, ժպտալով նայենք, վստահ նայենք և տանենք Սիսիանը փոփոխությունների։ Մենք պարզապես այն ընտրանք չունենք, մեզ ժողովրդանը պաստ փոփոխություններ են պետք։ Եվ մի հավելում ուղղակի ուզում եմ ասել, որը կլինի իմ այսպես միտքը, որով ես կարաշնեմ ամբողջ, եթե հաջողվի ծախեն, դիմը ոչ մի արդարացում չպիտի ունենա, եթե իր լիազորությունները փոքրինչ լավ չեն կատարվում, ոչ մի արդարացում։ Ինչ է եղել նախկինում, հիմա ինչ է, պետք է անել հնարավորը, որ հիմա լավ լինի։ Այսքան շնորհակալություն։ Եվ մենք հավելում մարտի հետ կապված, քանի որ գիտենք նախկին, հա, ընտրություններից ելնելով Հայաստանում ընտրական պրոցեսներում խախտումները լինում են ոչ միայն ընտրատեղամասում, այլ նաև ընտրատեղամասից դուրս։ Այս դեպքում ինչպես եք պատկերացնում ձեր պայքարը, այսինքն քվեները պահելու համար։ Մենք աշխատենք այդ ուղղությամբ և հիմա էլ աշխատում ենք։ Կաշխատենք նախհրապարակային դարձնել բոլոր խախտումները, կաշխատենք, որպեսզի նա, ով կփորձի ոտնահարել մյուսի իրավունքը, պատասխանատվության ենթարկվի դատական կարգով, վերջիվերջո մեկ, երկու, երեք մարդ գոնե պետք է պատասխանատվության ենթարկվեն, որ մյուսները կստանան։ Շատ կոշտ է մեր դիրքորոշումը, մենք գնում ենք արդարությամբ և պահանջելու ենք արդարություն նաև մյուս թեկնածուներից։ Եթե որևէ մեկը փորձի ընտրակաշարքի ձևով, փորձի ճնշումների ձևով մտնի ընտրություններ, իրենք անպայման պատժվելու են, վստահել եմ։ Եվ մեկ փոքրիկ հարց, քարոշության շրջան որևէ խախտում դուք արձանագրել եք, թե ոչ այս նախընտրական շրջանում։ Այս պահանջությամբ այսպես չեմ կարող ասել, բայց ուսումնասիրություններն այլ որոշակի ինֆորմացիաներ ունեն, որոնք հետո կհրապարակեն։ Այս պահին չեք ասում։ Այս պահին չեք ասում։ Կան որոշ բաներ, որոնց մասին կխոսենք հետո։ Լավ, շնորհակալություն, խնդրեմ Լուսինե, նաև դուք ներկայացնեք ձեր մասով, հա։ Նշեմ, որ ես քարոշչություն իրականացնում եմ, ես առաջադրվել եմ և ներկայացնությամբ իմ կողմից ուղղել ներկա, ու ես հանդիպումներ եմ ունենում նախ գիշերի հետ, ունեմ վստահված անձինք, որոնք ընտրության օրը անպայման գնում են տեղամասերում։ Բավարար համարում եք ռեսուրսները։ Բավարար համարում եմ, բայց ամեն դեպքում ամեն ինչ պարզ կլինի ընտրություններից հետո, ես չեմ ուզում ոչ ներառել հատել, ոչ ներառել։ Ամեն դեպքում աշխատանքներ կատարվում են սի պապահովությունը։ Ահա, շատ լավ, շնորհակալություն, կխնդրեմ հարցի հետ կապված նաև դուք արձագանքեք։
Ես Հուսեին Հարությունյանն ասաց, այնպես էլ ես իմ այդ ամեն ինչը պատկերացնեմ հիմնականում կոնկրետ ստացած անձանց ներդրումով, որովհետև իրականում տեղամասում ես արդեն որոշել եմ պատրաստվում մեր շրջապատից, ընկերական շրջապատից մարդիկ եմ ունելու որպես ինվեստավորված անձ, չեմ կարծում դա ինչ որ մեկը լինի, որ հենց հատուկ ինչ որ բարի որ մենք իրավում ենք, կամ չգիտեմ հատուկ ինչ-որ բանալանի թորենքի ժանաշտենից դուրս, բայց ինչ-որ ավերնալ, եթե հանկած լինեն ինչ-որ նման դեպքեր, վստան, որ կարող ենք կանխրետ անմեջ։ Ինչպես մնացած բոլոր տեխնացուները, ես ևս որոշակի աշխատանքներ ենք տանում, այսինքն ընտրությանը հաջողություն հասնելու համար։ Այդքանը կարող եմ ասել, առաջին ասելիք չունեմ շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ պարոն Հակոբյանյան, հարցի հետ կապված նաև ձեր արձագանքը, հաշվառնելով նաև նախորդ տարիների փորձ ընտրությունների։ Ես կրկնվել, որ ոչ ինքնություն նախորդին չի նմանում իրեն մոտեցումներով, ոչով, ժողովրդի վրա մեղքով։ Այս պատահարությունը ես այնքան շատ չեմ տեսնում, որ Սիսիանում համայնդեպս կլինեն նման դարքի չարաշահումներ, որ ինքը շրջան են դուրս գնա, բայց մենք բոլորս էլ կհամախմբում ենք համագործակցիք եղել։ Մենք պետք է առաջապես հասկանանք ժողովուրդը մեզ ընդունում է, ժողովուրդը մեզ ընդունում է աշխատել։ Թե հակադրաբար է դարում, դա նման է մի անորմալ երևույթի, երբ որ դու ստիպում ես, որ ես հագեն, դու ստիպում ես, որ ես քվյակեն։ Ես բոլորի համանիցներ երի գեներանց հավարտյացնում եմ, որ առաջարկում եմ, մենք միասին կարող պարկայի այդ նման երևույթիների չնայած նվազում ժողովուրդ արդեն սկողմ որոշված է Սիսիանում, արդեն գիտե իրեն դիտածուկով է, գիտե ինքը ումից ինչ անկալիքի ակտակտեսում է։ Ուղղակի այս միջոցառման ընթացքում ես ափսոսում եմ, որ շատ լավ մտորդում անցավ, անկեղծ մտորդում անցավ, ափսոսում եմ, որ մյուս տեխնացիները չներկայացան, լսենք իրենց մոտեցումները, լսենք իրենց նպատակները, իրենց ծրագրերի մասին մեզ իրազեկ էին։ Եվ այս այն հարթակն է, որ միշտ չի տևում ոչ մեկիս, որ պետք է իրեն ընտրողիս, այս ավորեմ իրենց ընտրողի հանդիպ առավան։ Ինչ ասեցիք մենք, ոչ ինչ ինչ, իրենք նա ասեցիք, որ մույնը իրենք ասեին, հասկանում են։ Հակադրվեցին ձրկուր, երդեմ մյուսները հաշտ, համերաշ, իրե հասկացան, եմ պատրաստեք համագործակցելու։ Ափսոսում եմ, որ մեր ժողովրդը ականատես չեղաններ, այն տիկնացումների ականջուրը չեղավան, ընտրողները, որոնք ունեն ծրագրերը, ծրագրերով հանգիս կարողանված։ Ապրանցին եմ, որ ես պատրաստ եմ համակորդությում բոլոր հասարակության մասների, ես ողտերակայված է Սիսիանում բոլոր դիտորդների հետ, ես ինձ ինձ գնահատելու առումով, ես ինձ ողտը, ինձ իշխանում է ընդհանրում կատարած աշխատանքը։ Շատ լավ, շնորհակալություն ցուցակցում, որ մենք հրավիրել էինք նաև մյուս երկու տեխնացուներին քաղաքապետի պաշտոնի համար, ցավոք չկարողացան այսօր մասնակցել, ինչև է նախընտրական շրջանքը, կարծում եմ երսիսյանցիների առջև հանդես գալու հնարավորություն ունենան և միգուցե այլ լրատվամիջոցների առջև իրենց խոսքը տեղ հասցնելու։ Եվ մեկ հարց, այստեղ խոսք գնաց նաև հանրության, հա, Սիսիանի բնակիչների կողմից, հա, այդ վստահության կամ տեխնացուներին ընդունելու առումով հարցի, ես կուզեի անդրադառնալ, Սրբույ, դուք ձեր խոսքի սկզբում էլ նշեցիք,
որ բնակչության մոտ կա այսպես հավատի պակաս, վստահության պակաս, անտեսված ընդունում։ Հարցուս ուղում եմ բոլոր բանախոսներին, ձեր գնահատմամբ այսօր Սիսիանում քաղաքացիները բնակչությունը որքանով են հետաքրքրված իմ ընտրությունները եւ այդ ոգևորությունը գնալու, մասնակցելու, իրենց ձայնը տալու, իրենց նախատրած տեխնատուրի եւ եթե համեմատելու լինեք նաեւ նախորդ տարիների հետ, կա այսինքն այդ հետաքրքրությունը դիմ ընտրությունների մասնակցություն ապահովելու առումով։ Խնդրեմ։ Ի տարբերություն համապետական ընտրություններին, ասկայի ժողովի նախագահը միշտ Սիսիանում մեծ մասնակցություն ունի դիմ ընտրություններին, ունակ ես կարծում որ ավելի շատ դիմին է, ասկայում որ այս անգամ հետաքրքրությունը մեծ է, քանի որ անձամբ շրջում հանդիպում մարդկանց հետ, այո, կան մարդիկ, ովքեր ասում են չենք գնալու, բայց շատ փոքր թիմ են կազմում, շատ փոքր, ժամը ոչ քանի օր։ Մարդիկ կգնա ու արդեն ինչպես նշել Վարդան Ուջենյանը, արդեն իսկ կողմնորոշված են գնա։ Չէ, կարելի ասել 80%-ը կողմնորոշված է, ես հատկապես չեմ կարող ասել, որովհետև չեմ կարող բոլորին խոսել։ Ամեն դեպքում կողմնորոշված գնալու է եւ ընտրելու է եւ ասել, որ այս տարվա ընտրությունները հստակ տարբերում են ընտրությունից։ Մարդիկ մի այլ կերպ իրենք արդեն դրամադրված են ու ասել, որ շատ վստահ են։ Սպասումներով է մենամունդրության։ Լավ, խնդրեմ պարոն Զարգելյան, նաև ձեր պահանջությունները։ Չկրկնեմ, բայց իրականում երևույթի բոլոր փոքր շրջաններում են նկատում այդ համապետական լուծումներում վերականի կառավարման մարմինների լուծումների տարբերությունը ակտիվության առումով, ու կարելի է այդ ամեն ինչը համ հաշվի առած, ամեն որ նայենք, որ կան 22 հավաքական տեխնազումներ եւ 4 հավաքապետի տեխնազումներ, այդ 26% անոթ ընկեր բարեկամ հարևանից, որ դրա արդեն իսկ ակտիվություն է, ու նկատվում է, շատ լավ հաճելի է, որպես տեխնազում եմ ասում, որ մարդիկ նայում են, հետաքրքրվում են յուրաքանչյուր տեխնազումով, քաղաքապետի տեխնազումներին էլ ծրագրերը կարդաց անդրանով հավաքական տեխնազումներն ավելի շատ են, իրաց մասին ծանոթանալով, ինֆորմացիա ստանալով, ասեմ, որ բավականին ակտիվ են ու կողմնորոշված ու շատ հաճելի է որպես տեխնազված։ Շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, հետեւյալ է, ես կփորձեմ արտահայտել իմ սուբյեկտիվ կարծիքը, պատասխան ձեր հարցին, թե որքանով են մարդիկ հետաքրքրվում կամ իրենց ակտիվ մասնակցությունն ունենում դիմ ընտրություններում, այնքանով, որքանով ուզում են, որքանով ու իրենց պետք է։ Ես ասեմ, տենդենսը նախորդի եւ ավելի դեպի դրական արդյունք է տալիս, ըստիս ավելի են ակտիվանում իրենց մասնակցությամբ, որ բոլորս էլ գիտենք, որ գնալով ավական ու ինստիտուտը տեղական ինքնակառավարման դերը ավելի է մեծանում։ Հետևաբար մարդիկ իրենց ակտիվ մասնակցությունը բոլորիս համար էլ պարզ է, որ դա հարցի հետ կապված ավելի ակտիվ են, ավելի և բոլորս են գիտեն, որ Սիսիանցիները այդ իրենց կամքի դրսևորման մեջ իրենց ազատ խոսքի, ազատ քննարկության ազատ են, ոչ ոք չի կարող ազդել Սիսիանցիների կամքի վրա, ինչ որ բռնանալ դրա մասին խոսել նա աբսուրդ է, իհարկե Սիսիանցի կարծում ժողովուրդ է։ Շատ լավ, եւ մի հավելում հարցի հետ կապված, արդյոք բնակչությանը հետաքրքրում են, այսինքն ծրագրերը, որոնք որ տեխնատուներ ներկայացնում են, թե ավելի շատ անձերով են, հա, իրենց խոսքը ավականու տեխնատուների ծրագրերի մասին, թե քաղաքապետի եւ ավականու եւ քաղաքապետի, այսինքն անձերով են որոշում իրենց ընտրությունը, թե տվյալ տեխնատուի ներկայացրած ծրագրով են ավելի շատ կողնորոշում, բնակչությանը հետաքրքրում է տեխնատուների ներկայացրած ծրագրերը։ Ես բնակչության անունից ինչ որ օբյեկտիվ կարծիք չեմ կարող ունենալ։ Ձեր դիտարկումը, ձեր աշխատանքի արդյունքը։ Հաշվի առնում ամեն դեպքում
որոշակի հանգամանքներ, ակտիվություն, ծրագրերի մասով ապագան ինչ որ գլոբալ ծրագրեր չի ներկայացնում, թեկուզ նախընտրական մյուս ուղղակի կան որոշակի հարցեր, թե մարդիկ ինչքանով սթափ մոտենում են հարցին, կարողանան իրենց ենթադրենք հնարավորության սահմանում որոշակիորեն նպաստել ինչ որ հարցի լուծման, իսկ ինչ որ հենց գլոբալ ծրագրեր, դրանք այդպես չեն, գլոբալ ավականում անդամի տեխնացում ինչ որ ծրագիր, մի քաղաքապետի տեխնացում, որի ծրագիրն է ներկայացնում, շատ լավ, շնորհակալություն ձեր դիտարկումների համար, խնդրեմ բարի հաղորդեն, հարցի հետ կապված նաև ձեր գնահատականը և ձեր դիտարկումներ այս տարիների ընթացքում և այժմ. Սիսյանցին միշտ էլ գնահատել գիրի, Սիսյանցինը միշտ էլ պետական, Արմենիայում պետական մեծ ժողովուրդ են, և Սիսյանցին չի սիրում ցնցումներ. Իրոք Սիսյանցին հաշվի առնում, անհատիր ով լինելը, ում տղա լինելը, ում հայր լինելը. Իրոք Սիսյանցին գիրի գնահատել մարդու գործական հատկանիշները, ինչ աշխատանքներ իրականացրել, և Սիսյանցին արտաքին միջամտություններ, ճնշումներ և այլ դատապարտված են նման գործերով։ Սիսյանցի արդենց կողորոշված են վստահում և պետք է կոչանենք մեր Սիսյանցի կուակի ակտիվորել մասնակցել ընտրություններին։ Իսկ այս ընտրության ժամանակ նախորդից իրականում տարբերում են նաև շատ-շատ հարցերում, որ նորմալ հապա ընտրություններ ես ակրկալում այս ամսի երկուսը։ Շատ լավ, կխնդրեմ հարցի հետ կապված, այսինքն ծրագրային մասով, հա, որքանով է բնակչության հետաքրքրում տեխնացուրի ներկայացրած ծրագիրը և որքանով հա անցնելը նրա հաշվի են առնում և փորձեց ցույց տալիս, որ քաղաքապետի հետ կապված լսում են ծրագրերի նկատմամբ, շատ քչերն են առաջնորդվում բարեկամ ծառով, սակայն նախորդ ավականությունները ցույց են տալիս, որ մարդիկ գերադասում են ընտրել իրենց բարեկամին։ Չնայած թե ինչ արժանիք ունի, կարող է, չի կարող, սկզբունքային է, սկզբունքային չի, ավականում կազմում ինչ կան, ինչ չի անի, ասում են մեր բարեկամն է, և մենք իրեն ենք ընտրելու։ Այսինքն ժողովրդի մոտ դեռ կա այդ մոտեցումը և կարծում եմ, որ աստիճանաբար կփոխվի, կա ավական մտությունը հետ կապված հաստատ կա։ Շատ լավ, և կանանց ներգրավվածության մասով, հա, ինչպես տեսնում ենք տարեց տարի այդ միտումը տեղական ինքնակառավարման մարմնում, համայնքներում որոշումների կայացման գործընթացում կանայք ներգրավում են ավելի ակտիվ։ Հասարակության, հանրության մոտեցումը, վերաբերմունքը այս տենդենցին ինչպիսին է։ Ուրեմն Սիսյանի 2014 թվականից ստեղծվել է Սիսյանի կանանց ռեսուրսների կոմիտեն, որի նպատակն է նաև կանանց ակտիվացնել քաղաքականության մեջ։ Լուսինեն արդեն նշեց, որ մակից զանգ է ստացել, երկու գաղափար հասել են, մենք դարձել ենք այն միջնորդը, որ մակը Լուսինեի հետ կապ պահի, մակը Կատյայի հետ կապ պահի, որ առաջադրվեն 5 կանայք ավականու կազմում, Սիսյանի կանանց ռեսուրսի դերը այնտեղ մեծ է կարծում եմ, և մենք նաև քերարաճությունը միջանցել Լուսինեի խոսքին ռեսուրսների հետ կապված վստահ մենք նաև այդ հարցերում ենք ձեզ օգնելու, որպեսզի ունի 2-3 կանայք ընտրեն և կան այստեղ ավականու նիստերին մասնակցեն։ Եթե 2012-ին ես մեկ միակին էին առաջադրվում էի, այսօր արդեն տեսնում եք արդյունքը։ Այսօր միակինն է, որ քաղաքապետի պաշտոնի համար է պատկանում։ Իսկ ավական համար մեկի դիմաց արդեն 15-ը։ Եվ ես բոլորին հաջողություն եմ ապրում։ Վստահ եմ, որ հասարակությունը կարծրատիպեր աստիճանաբար կկոպրի։ Արդեն ես զգում եմ, որ կոպրում եմ։ Սկզբում, երբ որ ես առաջադրվում էի, մարդիկ այդքան շատ ուշ չփորձում էին չընդունել, տարբեր ճամբարներից տարբեր խոսակցություններ էին պտտվում, հիմա երեկ գնացել եմ մարդկանց հետ հանդիպում, դարձյալ ճամբարներից ասում են, որ ես հանել եմ իմ թեկնածությունը։ Ես արժանապատվություն ունեցող մարդ եմ, կանայք ընդհանրապես չեմ ուզում գնահատել տղամարդկանց, բայց փորձեց ցույց է տալիս, որ շատ ավելի լավ են պահում իրենց խոստումը, քան շատ տղամարդիկ։ Ես արդեն իմ ընտրողին խոստացել եմ, որ ես գնալու եմ մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Բացի դրանից ես ինքնագլուխ չեմ, որ կարողանամ հանել իմ թեկնածուն, ինձ առաջադրել է Լուսավոր Հայաստանը, սա պիտի հասկանան ընտրողները նաև,
Եվ վստահ գնան եւ իրենց ընկությունը կատարեն։ Ինչ վերաբերում է նրան, որ Սիսիան մարդեն կողմ որոշել են դրվում են ընտրելու, այդպես չի։ Մենք դրմետուր գնենք եւ մարդկանց փորձում ենք բացատրել մեծ ծրագրեր ներկայացնել եւ տեսնենք մեծ մասը դեռևս կողմ որոշված չէ։ Նրանք կկարդան ծրագրերը, ժամանակ ունեն ինչ-որ մեկը մտածելու, կմտածեն եւ կախնու ճիշտ ընկություն կկատարեն։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Նապոլեոնյան, կանանց ներգրավվածությունը դին գործընթացը որքանով է կարող։ Ես մեկ նախադասով եմ ինչ ասած։ Կանաց ռեսուրս կենտրոնի այդ հիմնադրման նպաստողների շարքում նաև իմ մասնակցությունը, իմ ցանկությունը եւ բոլոր առողջ նպաստերը իրականում կնոջ դեր գրանցում, այսօր շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Եվ ծրկուն որպես գիտի ինտերնացիոն Եթե բնավորության անաչար համար եւ պայքարով բնավորություն է, դա ոչ մի ձեր գաղտնի չէ։ Ես չեմ ուզում հակադարձել, բայց ժողովը իրոք ճանաչում է։ Ժողովը ամենաշնորհքում այս որ մի ժողովը շատ եմ շնորհում, իդեպ որ անձնապես եմ ճանաչում, հա՞։ Շատ լավ է վերաբերում կանաց այս ներգրավվածությունը քաղաքական մեջ։ Եվ սպասելիքները բաթել չի։ Երևի ծրպել ասես Չաչը տղամարդկանց ավելի նպատը կասնած, ավելի կոնկրետ հարցերներ են կատարում։ Ես ասում եմ Սերգեյին, այդ վարչապետի մոտ էր հարցեր բացասում Սիսիանի վերաբերյալ, դեռ մեկ էլ նրան ուրախանալ եւ գտնում եմ որ նույն բնավորությամբ մշտված են նաեւ մեր ուսուցիչներ, մեր կազմ, հայրապետներ ու նրանք, ովքեր որ ներկայացված են, ցանկալի իրենց հետ աշխատել են։ Իրենց ներ մուտք քաղաքականություն եւ տնտեսության ոլորտը կառավարում է դա ընդհանրի կողմերի մեծ ուղղություն։ Այժմ ուշ եմ ցանկանում ձեզ, վստահում եմ, մենք շահերիդ համագործակցել։ Շնորհակալություն, խնդրեմ Լուսինե նաև ձեր տեսակետը։ Որպես ցանկանալի նշել, որ քաղաքականության ոլորտ ես լոգուց եմ, որպես աշխատակազմի քարտուղար, ես աշխատել եմ մեր Սիսիանի համայնքներից մեկում 4 տարի, Աբիդու համայնքում աշխատակազմի քարտուղար եմ եւ կարող ասել ճիշտ դա ինչ որ կովեստի խոսքի նկատմամբ, բայց ես պատմում եմ իրականացել եւ նույնիսկ երբ որ ասել տարածքային կառավարման նախարարությունից եկել են մեզ մոտ հերթական ծրագրեր, իմ իրականացած գործունեությունը նախատել է շատ լավ։ Իսկ ներկայում կասեի, որ կանաց մանավանդ Սյունիքի բազում, հատկապես Սիսիանում, ես ցանկանում եմ շեշտել, որ Սիսիանը որպես Սյունիքի բազի առանձին մաս, որպես Սիսիանցուն շատ դժվար է ճնշել, Սիսիանցուն տեսակը շատ դժվար է ընկճել, Սիսիանցը եթե ինչ-որ բան ուզում է և որոշում է, նրան դժվար է համոզել հակառակը։ Նամարան բնիկ Սիսիանց պետ, որոմ որ այսպես ներկայացուցիչ եմ ես էլ, ինձ ոչ մեկ, անգամ իմ տան անդամը չի կարող հակառակ համոզել, եթե ինչ-որ բան է որոշում, դա հստակ է։ Եվ կասեի, որ շատ լավ եմ վերաբերվում, ես էլ կարող եմ ակտիվ եմ, ինչ էլ ակտիվ եմ, շատ նորից ակտիվանում եմ, ներկայացուցիչ Խնդրեմ նաև ձեր տեսակետները այս առնում ձեր գործընկերների շարքերի նաև ին հատ տեխնացում է աշխատանքը ինչպես է գնահատում և խաստորեն այս տարի ավելի շատ կան տեխնացում է, կին տեխնացում է ավականում։ Չէ, երկու որոր բանախստեն նումած էր, խնդրեմ, առաջին ետուք։ Ընդհանուր առմամբ տնօրենը ես կարևորում եմ, ինչպես ընտանիքում, այնպես էլ յուրաքանչյուրին շատ կարևոր ու առաջնային ու պատասխանատու վերելու հիմնական լինում են կանայք, ասենք։ Ու շատ հաճելի է, իրար ուրախ եմ ընդհանրապես, որ ընտրվելու դեպքում մեր մյուս հին տեխնատոմերներ որոշակով ճանաչում են, մեր չէ, կոնեկ ենթադրականը գիտեմ։ Ամենը ասեմ, որ ուրախ եմ միասին համագործակցելու համար։ Շնորհակալություն։ Խոսեմ կնոջ կին Արմավիտերի մասին այս ոլորտում, ուրեմն ասեմ, և ոչ միայն տեղական ինքնակառավարման ոլորտում, կանայք մեզ շրջապատող հասարակությանը տրամարդկանց շրջապատող ծաղիկներն են, ինչու չէ նաև հավականում այս մեր անդամների մեջ կանանց ակտայությունը, այսինքն կանանց մասնակցությունը ողջունել է բնականաբար բոլորիս համար, կարող եմ ասել այսքանը, մաղթում եմ բոլորին հաջողություն, շնորհակալություն։
Շատ լավ, շնորհակալություն բոլոր բանախոսներին, քննարկման մասնակցելու համար։ Եթե կան հարցեր ուներ գործընկերներից կամ քննարկման մասնակից, հա, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից, ասեմ, ներկայացեք։ Ես ներկայացնում եմ դեմ միջազգային օրենսդրության հասարակական կազմակերպության սիստեմի մասնակցությունը որպես իրավաբան։ Ահա։ Նախ ողջունում եմ մեդիա կենտրոնի նման նախագիծ կազմակերպելու իրականացնելու համար, շատ կարևոր է։ Ես որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ եւ նաեւ որպես այս քաղաքի բնակիչ, ահա, եւ նաեւ սահմանամերձ այս չէ՞, մեր շուրջը, ֆունկցիոնական երկրների շրջապատված մի համայնքն է, որտեղ կան խնդիրներ։ Իհարկե այդ խնդիրները մեր ուշադրության կենտրոնում են։ Մենք նույնպես ուզում ենք, որ իրականանա, խնդիրները լուծում ստանա։ Ես կարևորում եմ այս քառամյա զարգացման ծրագրի իրատեսական դինելու հանգամանքը։ Այսինքն ասում են շատ ուզում ենք։ Այսօր ուզելը շատ կարևոր է, նայե այսօր մեր համար հնարավորություններն է կարևոր։ 4 տարիներին համայնքի ավականին եւ համայնքի ղեկավարը պետք է իրականացնեն ծրագիր իրենց լիազորությունների սահմաններում, որպեսզի լուծում ստանան այն կարևորագույն խնդիրները, որոնք դրված են այդ ծրագրի հիմքում։ Ընդհանուր ախոսացվել, ես ուշադրությամբ հետևում էի։ Հիմա ես ուզում եմ մեր թեկնածուներին, ավականների եւ համայնքի ղեկավար թեկնածուներին հարց ուզում եմ։ Քառամյա զարգացման ծրագիր պիտի դրվի։ Հիմա նախընտրական ծրագիրը, այդ նախընտրական ծրագիրը դառնալու է քառամյա զարգացման ծրագիր։ Ես ուզում եմ իմանալ մեր համայնքում ինչ ա լինելու, ինչ ա կատարվում։ Հա ես արածը տեսնում եմ, բոլորս էլ տեսնում ենք, ինչ արվել, ինչ չի արվել, բայց այդտեղ խոսքը վերաբերում է այս 4 տարին։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ ցանկացած ծրագիր կազմելիս պետք է սկսել վերջից, այսինքն դրամական միջոցներ, որտեղից։ Եվ դրանք գտնեն դրամական միջոցները, դուք աստիճանաբար արդեն դառնալու հնգամիած դիմին։ Աստիճանաբար գտնեք, այլ ժամանակ պետք է կազմել քարոզ ծրագիրը։ Ավական առաջին անգամ, երբ որ ես մասնակցեցի ավական միստին, արդեն երկրորդ միստին մենք հաստատեցինք ավականի քարոզ ծրագիրը, ես դեռ փորձառուչ էի, բայց այդ ժամանակ արդեն տեսնում եմ, որ ոչ իրատեսական կետեր կան։ Կետեր կան, որոնք միանշանակ մենք չենք իրականացնում։ Կարծեմ փորձի վրա պետք է սովորել, եւ մենք մեր հնգամյա ծրագիրը, այո, կազմելու ենք սկսելով վերջից, դրամական միջոցներ, որտեղից, որտեղի գոնե կարողանանք 70-80% իրականացնել մեր ծրագրերը։ Թե չէ ձևական ինչ որ ծրագրեր, սիրուն տողեր, չգիտեմ, տեսլական, ուղղակի տեսլական ներկայացնելը ես խանում եմ անում։ Հարագա ծրագրերը ընդհանրապես ձևավորում են այն աշխատանքների շրջանակները, որոնք պահանջում են իրականացնել։ Եվ այդ աշխատանքների հետևում ես տեսնում ֆինանսները։ Եվ ոչ միայն համայնքապետում դրված կամ ավականով ամբողջ ցանկացած սեսիաները ուզում եմ տեսնել ներկայացնել բարեկար ցանկապատված մակ։ Այս դրաման ես համաձայնում եմ ասել, որ մեծ ֆինանսներ են հարկավոր։ Բայց որ այն աշխատանքները, որ կամ իրականացում ես, կամ նկատել, չնկատել, ես դա համարում եմ, որ չկամություն։ Կարևոր ծրագրերը մեր կողմից ներկայացված, իմ կողմից ավական կողմից հարցեր են դրվել, բոլորը ես համարում եմ իրականացված։ Մենք օպերատիվական ոչինչ չենք ներկայացել, մենք մեր ոտքը, մեր վերմակին համապատասխան մեկներ ենք և կատարենք այդ աշխատանքները։ Ինչ են նախատեսված դրան, կանաչապատում, լուսավորության իրականացում, Սիսիանում գրեթե չկա մի փողոց այսօրվա, որ լուսավորված չլինի, ասել սրբներն ապրել, մեր մասներ, որոնց գործընթացը իրականացվում է։ Այսինքն մենք գործին տիրապետելով, հասկանալով մասնագիտության և օրենքին, հասկացանք, մենք վերցնում պատվում ենք այն ծանրաձևով, որը կարող ենք իրականացնել։ Քանի
մենք կատարենք 100 և 100 տոկոսը։ Այս 4 ծրագիր, 2 անգամ կարող ծրագիր եք ունեցել, որտեղ վերցրեք անդրույթները թերցեք եւ մատնաշեք, որը չի կատարվի։ Դեռ մի բան ավելի։ Մենք չխոսեցինք նաեւ միջազգային ձեռքբերումների մասին, միջազգային ոլորտներում մեր բարեկամներին այդ արաբեջունը, նոր արաբեջուն ձևավորելու, այցելությունների, նշանակութային փոխանակումների մասին չխոսեցինք, նրան էլ հետաքրքրական ծրագրերի մեջ կանխարգելեք Երևան։ Ամեն դեպքում մենք Երևանից փորձում ենք անել այն, ասել այն, ինչ կարող ենք անել։ Պարմակոբյանյան, մենք ունենք 4 շենքի բակի նորոգում մեր քարոզարգացմանը, բայց ես իշխանական չեմ հարցրել անում։ Այդ մոտ առավ 100 և ավելի տոկոս։ Գայի 4 շենքի։ Գոնե ես չեմ հիշում, բայց ցուցված ես կասեմ ներդրում։ Անպայման։ Լավ, հարցի հետ կապված մի բանախոսների նորացել։ Ահա, խնդրեմ այդ Քարոզարգացման զարգացման ծրագրի հետ կապվածել է, դուք վերջանդրվել եք և ձեր լիազորությունների ժամկետում դուք պետք է ունենաք ծրագիր, քարոզարգացման զարգացման ծրագիր, դուք ուզում եմ իմանալ, քարոզարգացման զարգացման ծրագրում են գլխավոր խնդիրները, ասեմ, ուրեմն նախ այդ քառակամ ծրագիրը մենք պետք է տենանք, հասկանանք առաջարկված քառակամ ծրագիրը, եթե կլինեն որոշակի բաներ առաջարկել մեր կողմից, որ մենք ավելի այսպես ասած խելամիտ կամ միգուցե խելամիտ են դիջ գորոս են հնչում, ավելի առաջնային կարևորություն կտանք քառակամ ծրագրի շրջանակներում, կքննարկենք և բնականաբար հստակ քառակամ ծրագիր հասկան։ Ես ցանկանայի նշել, որ նախ իմ իմանալով արդեն պետք է լինի հակառակ ծրագիր, եւ ծրագիրը է անպայման հանրային լսումները լինում, որտեղ որ քննարկվում է համայնքային առաջնության խնդիրները, այսինքն բնակիչն է առաջարկում խնդիրները, վերահանում խնդիրները, և լսելով բնակության առաջարկած է մեր համված խնդիրները, ըստ այդեմ պետք է կազմվի արդեն քառակամ կլինի, հնդամյա կլինի զարգացման ծրագիրը, և նախորդ խոսել, որոնք կմտնեն, ամեն դեպքում պետք է քննարկվի ըստ առաջնահերթության, որոնք են ավելի մեծ լուծում պահանջող խնդիրները, և ֆինանսները նույնպես, արդյոք հնարավոր է, իրավտեսական է, ինչպես լուծել, և դա իսկում շատ երկար հնարավորների արդյունքում պետք է կանգնել, ոչ ես ընդհանրապես համապատասխան ասել, ես կմտնի, այլ պետք է քննարկվի, շատ լավ։ Հավելում ասեմ, բերեք Սերի կոլեգաները, մենք մեջ չտնենք կառավարության տեղը և ասեք, ես ինչ բանը կարող ենք անել։ Չասեք, որ կարող ենք խոստանում ենք Սիսանցիների միջին աշխատավածը բարձրացնել։ Մենք կառավարության նախակ անդամներ չենք, կառավարության ներկայացուցիչներ չենք։ Բերեք խոսենք նրա մասին, ինչ որ մենք կարող։ Վերջապես կարամա ծրագիր ասած, դա մեր օրակարգն է 4 տարիների ընթացքում։ Դե յուրաքանչյուր տարի ինչ պետք է արել։ Լինում է փոփոխություններ, օրակարգային, լինում են հավելումներ, լինում են նաև չկատարված աշխատանքներ, սա մեր աշխատանքային գրաֆիկ է, օրակարգը լինելու։ Հաստատել ավականի կողմից։ Իսկ մենք պետք է մենք առաջնորդենք օրենքի շրջանակներում, ցանկությամբ առաջնորդվել, մենք ոչնչանալ չենք կարող։ Լավ, շնորհակալություն, եթե կան այլ հարցեր, խնդրեմ, փոխանցեք բարձրախոսը, խնդրեմ ներկայանաք։ Բարև ձեզ, Սուսաննա Սաճանյան, Սյունիքի մարզի հաշմանդամների Խայսասարակական կազմակերպության նախագահ։ Երկու խոսք միջև հարցը, ուրեմն շատ 96 թվից Սիսիանը մեր կազմակերպությունը կա, բնականը աշխատել է բոլոր քաղաքապետերի հետ միասին։ Գիտեք, հին բնակիչներից կարելի ասել, որպես հասարակական կազմակերպություն Սիսիանում, ես հիշում եմ և նախկին Սիսիանը, և այսօրվա Սիսիանը։ Մենք չենք կարող մեզանից ոչ մեկը
բացառել, որ աստիճանաբար դանդաղ քայլերով, բայց բավականին փոխել է մեր քաղաքը։ Ընդհանրապես պետք է սիրել քաղաքը եւ պահպանել այն, ինչ որ ունենք, նաեւ ինչպես սրբուհիներ ասում, ուզենալ։ Այո, ես 3 օր եք գրեք ցավոք, շատ ցավում եմ, որ չունենք մեր երրորդ տեխնոզում այստեղ, որովհետեւ ես դեմքով չգիտեմ, չէ, իմ ցավերը դեռ ուշ է, որովհետեւ ես չեմ ճանաչում պարոն Սարգսյանին, շատ էի ուզում տեսնել, գոնե ով է նա, որպես տեխնոզում, ու 3 օրի ուշադիր կարդում եմ բոլորի ծրագրերը նախընտրական, բայց ցավում եմ, որ ոչ մի ծրագրում ես չտեսա հաշմանդամների մասին ինչ որ կետ։ Գոնե իմանային ինչքան քաղաքում, որքան է թիվը, ինչ են արել, Մեյոնենը ով էլ ընտրի, ես պահանջելու եմ արդի ծրագրեր բոլորից, գիտեմ, որ այստեղ ներկաների ճանաչում են, գիտեմ, որ Մեյոնենը պահանջելու եմ, մենք իրեն ուզելու, հաստատ ուզելու ենք ու ցանկալի է, ես չգիտեմ ինչու համոզված եմ, որ պարոն Սարգսյանը հիմա տեսնում է հաղորդումը, հուսով եմ կարձականքի ինչ որ կերպ կհրավիրի հանդիպման կամ ինչ որ ձև ծանոթության, թե չգիտեմ ինչ, դա ցանկալի է, թե չէ քաղաքապետի տեխնոզու, որ ինչ ես ճանաչում, երբ որ գնում ենք ընտրության, կարդում ենք անունները, գոնե տեսնենք ով է ու մենք ընտրում կամ մերժում, երկուսն է միևնույն է, ընտրել կամ մերժել, երբ որ տեսնում ես, դա ավելի ճիշտ է ստացվում, լսում ես նրան որպես անձնավորություն։ Հետո ամեն ինչ չէ, որ ֆինանսներից է կախված, ամենայն դեպս ցանկալի կլինի, որ երբեմն գնա հանդիպ անացելության իմ երեխային, որ որ չի կայլում, դա ոչինչ չի պահանջում, բացի ուշադրությունից, դա ես ընդհանրապես կարող եմ օգնել մեր տեխնատուներին, որպես քայլ սկսեն, քանի որ դիմաց դեռ կարող արշավել հանդիպել, որպեսի նրանք մեզ միայն ուշադրություն, երևի ամենաշատ դա, սկզբից ուշադրություն, հետո ֆինանսական, չգիտեմիս գործեր, եթե տանիքի ֆինանսը պետք, հաշմանդամ երեխային դարձնողին հաստատ ուշադրություն, այդ դա միակ բանն է, որ ես 3 տեխնատուներից, չասեմ 4, 3 տեխնատուներից խնդրում եմ, ակնկալում եմ եւ սկսում եմ։ միշտ հաճախակի հանդիպում ենք համագործակցություն, բայց դեր դեռ միշտ այդ հաշվառվողության սալյակներով թերաշնորհ հանդես համար դարձել է դարձում համապատասխան հանցում է, դարձած հաշվանդամները գիտեք որ հազիվ ձեր կերպարի մենք փորձում ենք միշտ օգտակար լինել եւ ձեր առաջարկված ծրագրերը միշտ ձեր կողքին լինել։ Պաշտոնը դա ընդունում է, մենք շփվել գործնական ոչ թե Ինչ է պարոն Սարգսյանի ծրագիրը կարդում ես ծայր-ծայր միայն բանակ, զոհված ազատամարտիկ եւ ինչ տպավորություն, որ Սիսիանում չկա բնակից, երիտասարդ հաշմանդամ շատ ազգիր ծրագիր է, ու ես շատ եմ ուզում, որ այստեղ լինեմ։ Իսկ ի՞նչ ներեց եք, հա, ուղղակի մեկ ճշտում, ի՞նչ խնդիրներ կան, որ հստակ դուք կուզեիք, որ լուծվեն, այսինքն ուզում եք, որ առաջկա 4 տարիներին հաշմանդամություն ունեցող մարդիկ այդ խնդիրները չունենան։ Առաջինը մենք ունենք Սիսիանում, Սիսիանի շրջանում 94 երեխա, միայն քաղաքում 64 առաջիկի հաշմանդամություն ունեցող երեխա, որ որոշակի այստեղ մենակ ներկաներից մեծ մասը գիտի, որ ունե երեխաներին առողջությունը պետք, որը նախաձեռնել ենք ստեղծում են պերատալմովական կենտրոն, ցավոք վարչապետի փոփոխությունը, որը պետք է հետազոտի, իրենց հետ կապված, առողջություն տալուց որոշակի առողջական խնդիրները բավարարելուց հետո բնականակրթություն, հետո զբաղվածություն, բոլոր խնդիրներն էլ ինչ որ Արկայ Ասիսյանում ավելի ցավոտ կերպով Արկայ նաև համապատասխանությունները մարդկանց մոտում։ Չէ՞ որ մեր համայնքը իրոք զբաղվածության խնդիր ունի, տոկոսը բարձր է, բայց տարբեր ծրագրերով, երբ որ մենք շրջում ենք Հայաստանի մյուս քաղաքներում, անկեղծ դրանից հետո ավելի շատ սկսեցի սիրել Սիսյանը, որովհետև շատ-շատ բաներ ունեմ, որ չունեմ մյուս փոքրի քաղաքները, հյուրանոց, երաժշտական դպրոց, շախմատի դպրոց, սպորտ դպրոց, մենք շատ բան ունենք, ընդհանրապես պետք է պահպանել ու սիրել, ասել ունենք ու մի քիչ առաջ գնա, անպայման, դա չեմ ասում, որ ես ավերջքան ունի, չէ, ուզենք, ուզենք, բայց ինչպես ասես պարոն Հակոբյանը, վերմակի չափով ուզենք, բայց պետք է առաջ գնա։ Իսկ հնաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար նկատի ունեմ արդակին, հա, պայմաններ, փողոցում, անցումներ կամ տեղափոխման նոր վերջի ասֆալտապատումից ինչ որ բան է ստացվում, բայց երկար ժամանակ պայքարում ենք, որ
թեփահարթակներ գոնե լինեն, գոնե ցավոք պատրաստում են այնպիսի թեփահարթակներ, որի վրայով անցնելուց հաստատ պաշտպան կդառնաս, ու ինչքան պայքարում ենք վերջի պայքարս մեր պետական քոլեջի տնօրենի հետ, որը կանչեց, գնացի, տվեցի բուկլետը, հաջորդ օրը գնացի, տեսա արելա է, ինչ որ արելա, ոստացավ փոխի, որը մինչև հիմա չի արել, չի կանչել, չի փոփոխել, նորից նույն թեփահարթակը, որի վրա անցնելուց մենք ունենք բուկլետներ չափորոշիչներով, կարիս են ինչ կարարում, խնդրեմ, կարդացեք, փոխեք, որտեղ չափ կա, յուրաքանչյուր աստիճանի, քանի աստիճան է, դրան համապատասխան ինչ-որ պետք ունենալ թեփահարթակը, կամ պրինցիպ բաներ. Խնդրեմ, պարոն Հովեյանյան, այս հարցի հետ կապված ընդհանրապես հա պայմանները չափորոշիչներին համապատասխան ստեղծելու այն մարդկանց համար, ովքեր խնդրում են պարանջի, ճիշտ եմ համարում, Պաստորեն Սիսիանում տեղակայված սպասարկման այս ինֆրաստրուկտուրաները, անդեն ասում սպասարկման տան ուսումնական հաստատությունները, որոնք որ հաճախում է մեր աշխատանքում, դա վաղուց կառուցված օբյեկտ կառուցներ են եւ նման հարց ժամանակի ընթացքում չի բարձրացվել, իսկ վերջերս ինֆրաբեկոմից ինչ որ կառուցված մեր կառավարման ժամանակ կառուցված նման կառուցներ են լինում նոր, մենք անպայման պահանջում ենք նրանց տեղակայված անպայման պահանջում ենք եւ աշխատապատման աշխատանքի վերականգնումից փողոցներում դա արդեն կա, դա բավարար չէ, բայց ամեն դեպքում մենք պետք է իրոք հասարակության դիրաժեք անդամներ համարում մեր հաշմանդամները եւ պետք է ամեն ինչ անենք, որ լինենք մեկուսացված ամեն ինչ չտեսնենք ինձ, մենք աշխատենք զանաջամի ասենք ինչ բոլոր հարցերը. Նաև եթե կա նախագծեր, որ ներկայացնենք քաղաքապետին, ես ցանկանում եմ, որ անմիջական ձեր մոտեցումը այդ նախագծի վերաբերյալ լսել, որից հետո դա շինական աշխատանք է իրականացել, մենք աշխատենք համատեղ ու այդ հարցը բացը համաձայնված կդառնա, դա ցանկալի է, որովհետև բոլոր Հայաստանի բոլոր հողերը կամ բոլոր հողմանտանները մեկ նշանաբանում են, ասենք ոչինչ առանց մեզ մի նախագծեք, որտեղ դա սխալ է, պետք է մեզ հետ քննարկեք, թե մենք ինչ ենք ուզում կամ ինչ ենք հարմար, դուք երբեք չեք, ինչքան էլ ասեք կարող եք միևնույնն է չեք իմանալու ինչ ամես պետք, դա այսպես այդ եւ երկրորդը Սիսիանի դեղատուն հիվանդանոց, նույնիսկ հոսպիտալ ցավալի է, բայց մաչելի չի, գիտեք հիվանդանոցի մոտ է պատիպա հարթակ, որը փորձում եմ ինքս ձեռնապայթով բարձրանալ, միևնույնն է ես չեմ կարողանում, դեռ մյուսը չեմ ասում, իսկ որ դիմում ես վերջի անգամ նույնիսկ Ծաղկաձորում սպորտային մրցումների, վերջի անգամ ասում եմ մենք շահել ենք մրցանակներ, համը վարտունի հաշմանդամ արդիկ է տարել, առաջ երկրորդ երրորդ տեղի հարթակը դրել է, բայց մեզ այս ոչ մեկը չկարողանում բարձրանալ, գոնե այստեղ այնպես արեք, որ լինի մաչելի, ասում եմ եսպես կգրկեմ կտանեմ, ասում եմ, բայց դու ինչ չես հարցրել, ես ուզում եմ դու ինձ պետք ես թե չէ, դա այն միամիտ ու ամենազզվելի պատասխանն է, որ մենք ստանում ենք, ես քեզ կօգնեմ կգրկեմ, ախր դու բարձրել ես, ես ուզում եմ դու ինձ օգնեմ, չեմ ուզում, ես ուզում եմ դնես դուրս տամ, գնամ այնտեղ որտեղ կարող գնամ, ուզում եմ գնամ, ոչ թե դու ինձ օգնես, ես ուզում եմ ասել, որ վերջանքը հոսպիտալի մոտ, որ Ֆեյրան Ումանյանը պետք է գա, ես այնտեղ էի, ինչ որ գործեր էին անում, մոտեցա տնօրենին, ասում եմ սարքի մաչելի, եթե ուզում եք վաղը ես այստեղ թույլատրեք ներկա լինեմ, պահանջեմ բանին Օհանյանին, որ դիմաց ինչ որ բան արի, երկաթ էլ դու չգիտեն ինչ եք անում, բայց դա ինչի, չէ որ էլի միևնույնը առաջինը ձեզ համար, որ այդ ցայլակը երբ որ սկորից եւ անդին դնում եք այդ բանին, հասնի տեղ, անդեղ իրան ուրիշ ձևերով սարքեցին մաչելի, չգիտեմ ինչ, բայց էլի դա ինչի, դժվարությունը ունեն մեծ ապրանքը վաճառելու հարցում, բայց մենք ընդգրկում ենք եւ տուրիստներին, ովքեր գալիս են գնելու, բացատրում ենք, որ սա հաշմանդամի ձեռքի աշխատանք է եւ նրանք գնում են, այնպես որ նրանք մեր ուշադրության կենտրոնում են եւ շարունակելու են, նրանք կտրված են, այո, պետք է դուրս բերեն տներից,
շփում ապահովել նրանց համար, բայց ոչ գրկացում, բայց ոչ գրկացում, իհարկե։ Շատ լավ, շնորհակալություն բոլորին, եթե չկան այլ հարցեր, մենք եզրափակենք այսօրվա մեր քննարկումը։ Ուղիղ եթերով հետևող մեր գործընկերներին հիշեցնեմ, որ այսօր մեդիակենտրոնը Գորիսի Մամուլի ակումբի հետ համատեղ Սիսիան քաղաքում կազմակերպել էր քննարկում հոկտեմբերի 2-ին Սիսիանում սպասվող դիմընտրությունների վերաբերյալ, և մեր բանախոսներն էին Սրկուի Գրիգորյանը, Սիսիանի քաղաքապետի առաջադրված տեխնատուր Լուսավոր Հայաստան Պետությունից, Աղասի Հակոբյանը, Սիսիանի քաղաքապետի առաջադրված տեխնատուր և Սիսիանի գործող քաղաքապետն է այժմ, ինչպես նաև Արման Գրիգորյան, Սիսիանի ավականու անդամ և կրկին Գալիք ընտրություններում ավականու առաջադրված տեխնատուր, և Սիսիանի ավականու տեխնատուրներ Արա Զաքարյանը և Լուսինե Հարությունյանը։ Տեղեկացնեմ, հիշեցնեմ, որ հրավիրել էինք նաև մյուս տեխնատուրներին, թե քաղաքապետի պաշտոնի համար, թե ավականու, սակայն չկարողացան մասնակցել մյուս տեխնատուրները այսօրվա մեր քննարկման, ինչևէ ես շնորհակալ եմ մեր մյուս բանախոսներին, ովքեր որ այսօր գրեթե 2 ժամ բոլոր սեղանի շուրջ մասնակցեցին այս քննարկմանը, և տեղեկացնեմ, որ մեդիակենտրոնը շարունակելու է քննարկումները դիմ ընտրությունների վերաբերյալ, և հաջորդ մարզային քննարկումը լինելու է Գյումրիում։ Շնորհակալություն, լսեցիք։ Մենք շնորհակալ ենք։